Բարի երեկո, դուք դիտում եք առաջին լրատվականը, ես Ժիրայր Ոսկանյանն եմ, մենք ուղիղ եթերում ենք, մեկնարկում ենք երեկոյան լրատվական վերլուծական թողարկումը։ Եվ այսպես վարչապետ Նիկոլ Փաշինյանը հարցազրույց է տվել բրիտանական The Telegraph պարբերականի թղթակից Ռոբերտ Օլիֆանտին, հայտարել, թե միջազգային 3 ֆորմատներում Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության սկզբունքները համաձայնեցված են։ Ըստ վարչապետի, առաջինը 2022 թվականի հոկտեմբերի 6-ին Պրահայում տեղի ունեցած քարակողմ հանդիպման ընթացքում էր, որին մասնակցել է Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը, Եվրամիության խորհրդի նախագահ Շարլ Միշելը, Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը եւ ինքը, եւ մենք երկար քննարկումներից հետո ընդունել ենք համատեղ հայտարարություն, որտեղ արձանագրվում է հետեւյալ սկզբունքը, որ Հայաստանը եւ Ադրբեջանը ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունը 1991 թվականի Ալմաաթայի հռչակագրի հիման վրա։ Ալմաաթայի հռչակագիրը հետեւյալի մասին է եւ այն ստորագրել են ստորագրումից առաջ դեռևս կամ դրանից որոշ ժամանակ առաջ խորհրդային միության մաս կազմած 12 հանրապետություններ, նրանք այդ հռչակագիրը ստորագրելով արձանագրել են մի քանի բան։ Առաջինը, խորհրդային միություն դադարում է գոյություն ունենալ, եւ այդ հանրապետությունները դառնալով ինքնիշխան պետություններ, ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունը, սահմանների անխախտելիությունը եւ սուվերենությունը։ Այսպիսով Ալմաթայի հռչակագրով խորհրդային միության հարաբերությունների միջև գոյություն ունեցած ադմինիստրատիվ սահմանները դառնում են այլևս պետական սահման։ Ինչու եմ այդպես ասում, որովհետեւ Ալմաթայի հռչակագրում արձանագրում է, որ այդ հանրապետությունները ընդունում են գոյություն ունեցող սահմաններ, այսինքն այդ պահին ինչ սահման գոյություն ունեցող սահման գոյություններ, նրանք այդ սահմանների անձեռնմխելիությունը ճանաչում են։ Եվ իհարկե այստեղ մի շատ կարևոր նրբություն կա, որ ես ուզում եմ ընդգծել, որովհետև միջև Ալմաթայի հռչակագրի ստորագրումից հետո եւ այդ հռչակագիրը եւ Ալմաթայի հռչակագրի հետ կապված փաթեթները Հայաստանի խորհրդարանը վավերացրել է 1992 թվականին, Ադրբեջանի խորհրդարանը վավերացրել է ավելի ուշ, ստորագրումից եւ վավերացումից հետո տեղի են ունեցել շատ իրադարձություններ։ Բայց այս համատեքստում շատ կարևոր է արձանագրել, որ Պրահայում հոկտեմբերի 6-ին Ֆրանսիայի նախագահի եւ Եվրամիության խորհրդի նախագահի ներկայությամբ Հայաստանը եւ Ադրբեջանը ըստ էության այդ բոլոր իրադարձություններից հետո վերահաստատել են, որ միմյանց տարածքային ամբողջականությունը ճանաչում են Ալմաթայի հռչակագրի հիման վրա։ Եվ երկրորդ կարևոր կետը, որ Ալմաթայի հռչակագիրը պետք է դառնա հիմքը երկու երկրների միջև սահմանների դեմարկացիայի եւ դելիմիտացիայի, այսինքն սահմանազատման եւ սահմանագծման հիմքը։ Սա էլ շատ կարեւոր սկզբունք է, ինչը այս համատեքստում նշանակում է, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանազատման գործընթացում ոչ թե սահման պետք է ստեղծվի, այլ Ալմաթայի հռչակագրով հաստատված, վերահաստատված սահմանները պետք է արտահայտվեն գետնի վրա, քարտեզների վրա եւ գետնի վրա։ Նիկոլ Փաշինյանը մեջբերել է մի շարք վերլուծաբանների կարծիքը, թե Ադրբեջանը քայլ-քայլ նահանջում է եւ հրաժարվում միջազգային հարթակներում եւ մեր միջև ձեռք բերված պայմանավորվածություններից։ Հիշեցնեմ, Նիկոլ Փաշինյանի, Շարլ Միշելի, Էմանուել Մակրոնի եւ Օլաֆ Շոլցի համատեղ հայտարարությամբ ընդգծել էին, թե հավատարիմ են մնում Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման ուղված բոլոր ջանքերին, հիմնված միմյանց ինքնիշխանության, սահմանների անձեռնմխելիության ու տարածքային ամբողջականության
իրականության փոխադարձ ճանաչման վրա։ Հայաստանի 29800 քառակուսի կիլոմետր եւ Ադրբեջանի 86600 քառակուսի կիլոմետր, ինչպես նշված է նախագահ Միշելի 2023 թվականի մայիսի 14-ի եւ հուլիսի 15-ի հայտարարություններում։ Քարիակը կոչեր արել խստորեն պահպանել ուժի եւ ուժի սպառնալիքի չկիրառման սկզբունքը։ Ընդգծել էին սահմանների սահմանազատման ուղղությամբ աշխատելու հրատապ անհրաժեշտությունը, հիմնվելով կողմերին տրամադրված ԽՍՀՄ գլխավոր շտաբի ամենավերջին քարտեզների վրա, որոնք պետք է նաև հիմք հանդիսանան ուժերի հետ քաշման, խաղաղության պայմանագիրը վերջնական տեսքի բերելու և հումանիտար բոլոր խնդիրների լուծման համար։ Ադրբեջանը մինչ օրս չի ճանաչել Հայաստանի 29800 քառակուսի կիլոմետր տարածքը, հրաժարվում է Ալմաաթայի հռչակագրի հիման վրա սահմանազատում իրականացնելուց։ The Telegraph-ին տված հարցազրույցում Փաշինյանը նաև հիշատակել է Ադրբեջանի նախագահի հունվարի սկզբին մի քանի հեռուստաընկերությունների տված հարցազրույցը, որտեղ Ալիևը հայտարարել էր, թե Բաքուն շարունակելու է Հայաստանի ինքնիշխան տարածքները պահել օկուպացիայի տակ։ Մինչ հայկական կողմը պնդում է զորքերի հայելային հետ քաշման անհրաժեշտության մասին, Ալիևը նշել է, որ Բաքուն չի ընդունում Հայաստանի այդ առաջարկը։ Ադրբեջանի նախագահը նաև հրաժարվել է 1970-ականների քարտեզներով սահմանազատում և սահմանագծում անելուց, ըստ բրիտանական լրագրողի։ Ալիևը նաև սպառնացել է, որ եթե տեսնի Հայաստանը վերազինվում է, ռազմական գործողություն կսկսի Հայաստանի դեմ, վերահաստատել է Հայաստանի տարածքով դեպի Նախիջևան միջանցքի իր պահանջը, բացառել Հայաստանի տարածքից ռազմավարական նշանակության բարձրունքների իր զորքերի դուրս բերումը, ասելով, որ այդ տարածքները իրեն պետք են, որպեսզի կարողանա հսկողության տակ պահել հայկական մտադրությունները։ Փաշինյանը Ալիևի հայտարարությունները գնահատում է որպես հարված խաղաղության գործընթացին։ Եվ նաև ուզում եմ արձանագրել, որ նաև ես վերջերս արձագանքել եմ Ադրբեջանի նախագահի այդ հայտարարություններին, եւ պիտի եւս մեկ անգամ արձանագրեմ, որ բանակ ունենալը յուրաքանչյուր պետության սուվերեն իրավունքն է, եւ Հայաստանի Հանրապետությունը, ինչպես ցանկացած ինքնիշխան պետություն, ունի ուժեղ եւ մարտունակ բանակ ունենալու իրավունք այն արձանագրմամբ, որ Հայաստանի Հանրապետությունը իր տարածքային ամբողջականությունը եւ ինքնիշխանությունը, անկախությունը եւ պետականությունը ամրացնելու համար է բանակ ստեղծում, եւ ըստ էության մենք մեր քաղաքական դիրքորոշումներով արձանագրել ենք, որ մենք մեր տարածաշրջանի բոլոր երկրների տարածքային ամբողջականությունը ճանաչում ենք, եւ նույնը ակնկալում ենք նաեւ մեր տարածաշրջանի բոլոր երկրներից, առավել եւս դրա վերաբերյալ կա ստորագրված, ընդունված փաստաթուղթ։ Տեսեք, երբ որ ես խոսում եի Պրահայի Քարակոմ հայտարարության մասին, հենց դրա մասին է Պրահայի Քարակոմ հայտարարությունը։ Խոսել Խորհրդային Միություն մտնելու պահին եղած տարածքների մասին, գիտեք, ես կարծում եմ, որ Խորհրդային Միության մաս կազմելու ժամանակաշրջանի վերաբերյալ քննարկումները տվյալ կոնտեքստում ընդհանրապես պատեհ չեն, ինչու, որովհետև արդեն իսկ ասել եմ, որ Եռակոմ եւ Քառակոմ ֆորմատով, գրավոր կերպով արձանագրվել է պայմանավորվածությունը Հայաստանի եւ Ադրբեջանի, որ երկու երկրները միմյանց տարածքային ամբողջականությունը ճանաչում են Ալմաթայի հռչակագրի հիման վրա։ Փաշինյանի հարցազրույցը ինչ խոսք անթերի չէր, բայց Ալմաթայի հռչակագրից հետո տեղի ունեցած շատ իրադարձությունները կապել Պրահայի Քարակոմ հանդիպման հետ ոչ մի առումով գուցե արդարացի եւ նույնիսկ դրամաբանական չէ, թեկուզ այն առումով, որ Ալմաթին եւ Պրահան միմյանց 31 տարով հեռու են։ Ինչ որ համատեքստ հասկանալու համար շարժը հետևել նաեւ հակառակ կողմի մեկնաբանություններին, Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանը չճանաչելու հիմնավորում նարել է Ադրբեջանի նախկին արտգործնախարար Թոֆիկ Զուլֆուգարովը։ Նրա կարծիքով, այո, Ալմաթի հռչակագիր եւ ԱՊՀ կազմավորման պայմանագիր կա, բայց Հայաստան այն խախտել է, իբր օկուպացնելով Ադրբեջանի տարածքները։ Զուլֆագարովի տրամաբանությամբ, հաղթելով Ղարաբաղյան երկրորդ պատերազմում, Ադրբեջանն իրավունք ունի Հայաստանի հետ նոր սահման որոշել։ Պատմաշինի պոստսովետսկովո պրաստրանստվո բլա պրինյետա թակայա կոնցեպցիա, կակ Ալմաթինսկայ դեկլարացիա ի ադմինիստրատիվնի գրանիցի ССР, դա։ Там было сказано
я уже говорил на этот счет, там было сказано о границах на период распада. И Армения, и Азербайджан частично приняли этот принцип в отношении ряда своих соседей, а в отношении друг друга, ну, во всяком случае, Армения об этом заявила, она этот принцип не приняла. Поэтому у нас есть возможность выбирать другой период советского, советский период, и найти какое-то вот решение в этом контексте. Ну вот, во всяком случае, поиски ведутся. Армянская сторона предлагает карты 75-го года, да? Азербайджанская сторона, у нее другая концепция. Ну, по крайней мере, вот мы для будущего решения как бы расчищаем поле и облегчаем решение задачи, беря за основу период, начинающийся с оккупации и Армении, и Азербайджана, большевистской России. Փաշինյանը ասում է, ոչ թե նոր սահման պետք է ստեղծվի, այլ Ալմատի փաստաթղթերով միջազգային ճանաչված սահմանի դելիմիտացիա իրականացվի։ Եվ նման համաձայնություն Պրահայում ձեռք է բերվել, վերահաստատվել է Պուտին-Փաշինյան-Ալիև հայտարարությամբ բրյուսելյան բանակցություններով։ Եվ այս համատեքստում Ալմատիից հետո շատ իրադարձություններ են տեղի ունեցել ասվածը, հասկացվում է այնպես, որ Պրահայում Իլհամ Ալիևը պնդել է Հայաստանի հետ նոր սահման ստեղծելու Ադրբեջանի իրավունքը և փաստաթղթերը արկել ադրբեջանական տարածքների երեսնամյա օկուպացիայով, բայց միջնորդներին հաջողվել է նրան հասկացնել, որ դա հակասում է միջազգային իրավունքին, ադրբեջանի պարտավորություններին եւ նա ֆորմալ առումով տեղի է տվել։ Փաշինյանը շեշտեց, որ Ալիևի հայտարարությունները հիմք չեն, քանի դեռ նա պաշտոնապես հետ չի կանչել Պրահայի հայտարարություններից իր համաձայնությունը։ Կգնա այդ քայլին Ալիևը, բոլորովին այլ խնդիր է։ Կարելի է տրամաբանել, ենթադրություններ անել։ Եթե ռուս-ուկրաինական պատերազմն ավարտվի Մոսկվայի պայմաններով, Ալիևը ոչ միայն նոր սահմանի հարցն է ակտուալացնելու, այլև առնվազն Արևմտյան Զանգեզուրի մի հատվածի, կոնկրետ Մեղրի, բայց սա վարկած է։ Քաղաքական առումով խնդիրը Ռուսաստանի դիրքորոշումն է։ Մոսկվան հայ-ադրբեջանական սահմանը միջազգային չի ճանաչում։ Այստեղ որևէ գաղտնիք չկա։ Ռուսաստանի գերխնդիրն է Ադրբեջանը պահել եվրասիական ինտեգրացիոն տարածքում։ Ադրբեջանը պատրաստ է արդյոք Հայաստանի հետ Մոսկվայի աջակցությամբ նոր սահման ունենալ, բայց մնալ կամ վերադառնալ Ռուսաստանի ազդեցության գոտի։ Կոպիտ ասած, վերածվել Հարավային Կովկասում ռուսաստանյան իմպերիականության պրովայդերի։ Ադրբեջանի հանրային կարծիքը դեմ է այս հեռանկարին։ Թուրքիան պարզ հասկացնում է, որ Ադրբեջանի կուրատորն ինքն է և մտադիր չէ այդ իրավունքից Մոսկվային բաժին հանել։ Սա նույնպես մարտահրավեր է։ Արևմուտքը Թուրքիային կհամոզի արդյոք, որ հայ-ադրբեջանական սահմանը միջազգային է և պետք է որպես այդպիսին իրավաբանորեն ֆիքսվի։ Հնարավոր է արդյոք իրավիճակ, երբ Հայաստանի համար Մոսկվայի կուրացիան ընդունելի լինի։ Հայաստանի դիլեմման սա է։ Ռոբերտ Օլիֆանտի հարցին արդյոք վախ չունի, որ Հայաստանի և Ադրբեջանի միջև կարող է սկսվել երրորդ պատերազմը, Փաշինյանը պատասխանել է. Վախը ճիշտ բառ չի օգտագործելու համար, որովհետև Հայաստանի Հանրապետությունը ժողովրդավարական զարգացող պետություն է և Հայաստանի Հանրապետությունը, ինչպես արդեն ասացի, իրականացնում է լայնածավալ բարեփոխումներ իր երկրի դիմակայունությունը և միջայլոց մեզ վերջին տարիներին կարծում եմ միջազգային հանրությունը տեսավ և մեր հանրությունն էլ տեսավ, որ մեր երկրի դիմակայունությունը էականորեն բարձրացել է և մենք շարունակում ենք բարեփոխումների ճանապարհը Հայաստանի դիմակայունությունը մեծացնելու և բարձրացնելու վերաբերյալ, ինչ վերաբերվում է տարածաշրջանային ապակայունացմանը և դրան ուղված քայլերին, իհարկե ցանկացած բանական մարդու մոտ դա առաջացնում է մտավախություններ։ Որևէ ողջախոհ մարդ հնարավոր ապագա պատերազմի մասին նման մտավախություններ կարող է ունենալ։ Դուք սա նկատի ունեք։ Տեսեք, մենք շատ կարևոր է, որ բոլոր հարցազրույցները շատ լավ հարցազրույց, բոլոր հայտարարությունները շատ լավ հայտարարություն, բայց շատ կարևոր է, որ մենք արձանագրենք մեր հարաբերությունների միջպետական բնույթը։ Մեր հարաբերությունները, թեպետ մենք դիվանագիտական հարաբերություններ չունենք, ես պարտավոր եմ հղվել մեր կողմից ստորագրված փաստաթղթերի
վրա։ Եվ ես արդեն ասացի, որ մենք Ադրբեջանի հետ ունենք փաստաթուղթ ստորագրած ուժի եւ ուժի սպառնալիքի չկիրառման վերաբերյալ։ Եվ եթե այս տրամաբանությամբ նայենք, եւ եթե Ադրբեջանը չի հարգում կամ չպետք է հարգի իր իսկ կողմից ստորագրված փաստաթղթերը, ուրեմն Ադրբեջանը կարող է հարձակվել ցանկացած երկրի վրա, ինչու միայն Հայաստանի վրա։ Ադրբեջանի ականազերծման ծառայությունը հայտարել է, թե Հայաստանը ականապատ դաշտերի 8 նոր ձևաթղթեր է հանձնել Ադրբեջանին։ Ներկայացված ձևաթղթերում հիմնականում Քարվաճարի շրջանի Մուրավդախ լեռնաշղթան շրջապատող ականապատ դաշտերի մասին գրառումներ են։ Ընդգծելով, որ թղթերում տեխնիկական կանոնակարգերի համաձայն նշվում են ականների տեսակները, քանակը, ականների միջև հեռավորությունները, ծառայությունը հայտնել է, թե ինչպես նախկինում վերջին տվյալները եւս ճշգրիտ ու հավաստի չեն։ Ձևաթղթերի վերլուծությունները ցույց են տվել, որ նշված տվյալները չեն համընկնում իրական ականապատ դաշտերի հետ, իսկ կետերի կոորդինատները սխալ են, նշել են Ադրբեջանից։ Հունվարի վերջին Հայաստանի ազգային անվտանգության ծառայությունը հանդես էր եկել ականապատ դաշտերի քարտեզների 8 նոր տեղամատյանների ի հայտ գալու եւ դրանք առաջիկա օրերին աշխատանքային խողովակներով ադրբեջանական կողմին փոխանցելու մասին հայտարարությամբ։ ԱԱՑ-ն նշում է, որ նախկինում մի քանի անգամ առանց նախապայմանների ադրբեջանական կողմին են փոխանցել Արցախի ականապատ դաշտերի 972 տեղամատյաններ եւ որ Հայաստանի ներկայացուցիչները բազմիցս հայտարարել են, որ Երևանի տրամադրության տակ ավելի վաղ որոքի քարտեզներ չկան պարզապես։ Փոխանցված քարտեզները ձեռք են բերվել Լեռնային Ղարաբաղից ինծառայողների միջոցով։ Ըստ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարության էլ հայկական կողմի քայլը չի կարելի գնահատել որպես վստահության կառուցման գործիք եւ որ Հայաստանի մտադրությունը չի նպաստում հումանիտար գործընթացին։ Նախկինում Երևանը տրամադրել է ականապատ տարածքների քարտեզներ, որի դիմաց տարբեր միջնորդություններով Երևանն վերադարձել գերիներ։ Օրերս էլ Բաքուն կայացրեց ադրբեջանական բանտում գտնվող Արցախի նախկին ռազմաքաղաքական ղեկավարության կալանքը 4 ամսով երկարաձգելու մասին որոշումը։ Որևէ խոսք չկա նրանցից որևէ մեկի եւ կամ Բաքվում պահվող հայ գերիների նոր խմբի վերադարձի մասին։ Եթե 2023-ի դեկտեմբերի 7-ին վարչապետի եւ նախագահի աշխատակազմերի մակարդակով Երևանն ու Բաքոն արեցին համատեղ հայտարարություն ու միմյանց ուղված վստահության եւ բարի կամքի ժեստեր, ապա հունվարի 25-ին Երևանը փաստացի այդ օրինակ քայլ է անում մենակ։ Մինչդեռ դեկտեմբերի 7-ին հայտարարությունում նշվում էր այդ տրամաբանությունը շարունակելու մտադրության, դրա ուղղությամբ աշխատանքի պատրաստակամության մասին խաղաղության գործընթացը առաջ մղելու համար։ Բաքուն արդյոք հրաժարվում է համատեղ այդ աշխատանքից, թե դնում շարունակության նոր պահանջներ հակառակ պարագայում սպառնալով էսկալացիայով։ Ադրբեջանից կլինի արդյոք համարժեք խաղաղամետ պատասխան քայլ, թե կավելանա հանդգնության չափը։ Այս եւ այլ հետաքրքիր թեմաների շուրջ կարճատև դադարից հետո զրուցելու եմ իմ առաջին հյուրի՝ Քրիստոնեա ժողովրդավարական կուսակցության փոխնախագահ Հայկ Սուքեսյանի հետ։ Սիրում եք գնումներ անել տնից, գերազանց առաջարկ Էլդորադոից, օնլայնացում, մեր ողջ տեսականիով ծրահը ձեր տանը, զինվեք միջոցներով, որ գնենք գեր շահավետ, հանդիպում ենք օնլայն, eldorado.am, շահավետ է։ Միջքաղաքային, քաղաքային ու ռեգիոնալ երթևեկության պահանջները բավարարելու, ինչպես նաև էլեկտրական մեքենաների օգտագործումը Հայաստանում խթանելու եւ հեշտացնելու համար, Team Telecom Armenia-ն մեկնարկում է Team Energy նախագիծը։ Team Energy էլեկտրական մեքենաների լիցքավորման կայանների ցանցը արդեն իսկ հասանելի է Հայաստանի ողջ տարածքում։ Արագ եւ գերարագ լիցքավորող AC ու DC լիցքավորիչները էլեկտրական մեքենաների սիրահարներին կօգնեն իրենց ճամփորդությունը դարձնել ավելի հեշտ, անխոչնդոտ ու հաճելի։
հաճելի։ Team Energy-ի գերարակ լիցքավորման DC կայանները ապահովում են մինչև 160 կիլովատ-ժամ հզորություն։ Team Energy հավելվածը հնարավորություն է տալիս գտնել մոտակա լիցքավորման կետերը, հասնել նախընտրած կայանին հավելվածում նշված ուղով, հեշտությամբ կատարել լիցքավորում և վճարել կամ կցված քարտի միջոցով, կամ էլ Team Telecom Armenia-ի հեռախոսի բալանսով, եթե թիմի բաժանորդ եք։ Ձեր ապրելակերպով ունեցեք դրական ազդեցություն շրջակա միջավայրի վրա, վարեք 21-րդ դարի մեքենա և խնայեք օգտվելով Team Energy լիցքավորման կայաններից։ Team Energy հավելվածը հասանելի է App Store-ում և Play Market-ում։ Շարունակում ենք աշխատանքն ուղիղ եթերում եւ արդեն տաղավարում եմ առաջին հյուրը՝ Քրիստոնեա ժողովրդավարական կուսակցության փոխնախագահ Հայկ Սուփեսյանը։ Բարի երեկո։ Պարոն Սուփեսյան, սկսենք դե բնականաբար վարչապետի հարցազրույցից, դե Telegraph-ին դիտարկումներից, երբ ես հարցազրույցը միանշանակ չի ընդունվել, մի խումբ կա ասում են, ինչ լղոզված հարցազրույց էր, կարելի էր ավելի կոնկրետ խոսել, մի մասը ասում է ոչ մի նոր բան չիմացանք այս հարցազրույցից, մյուս մասը էլ էլ չհասկացավ այս հարցազրույցի իմաստը, որն էր բուն ասելիքը ըստ վարչապետի, ըստ ձեզ վարչապետի դիտարկումներում։ Սա վարչապետի բազմաթիվ հարցազրույցներից մեկն է միջազգային հատվան միջոցներին։ Սա լավ է, որ ներպետության ղեկավարը ավանդականորեն չի մեկուսանում միջազգային առաջատար լրատվամիջոցների հետ հաղորդակցության մեջ է, և նրանց միջոցով նաև այդ լսարին է փոխանցում Հայաստանի տեսակետը։ Հիմա ինչ է ասել, ինչ չի ասել, եթե մազոխիզմը վերցնենք որպես մեր վերլուծության հիմք, ինչ որ Հայաստանում է, կարող ենք ասել մի քիչ լավ չեր նստել, նաեւ ճուրիս ձև նստել, բայց սա թողնենք, ինչ էր ըստ էության վարչապետի ասածը, Հայաստանի դիրքորոշման ճշգրտումներ, Հայաստանի արտաքին քաղաքականության սկզբունքների բացահայտ ներկայացումներ, թե ինչ սկզբունքների վրա է Հայաստանի Հանրապետությունը տեսնում իր արտաքին քաղաքականությունը և հարևանների հետ հարաբերությունների բնույթը, նաև ընդգծումներ, որ ըստ էության կա մի կողմ, որն է Ադրբեջանը, որը մերժում է միջազգային իրավունքը, որը շարունակում է գրկած հավանաբար իր դաշնակցին խախտել միջազգային իրավունքը, որովհետև վարչապետը ասաց, որ մեզ երկկողմ հարաբերությունների մեջ կա իրավական հիմք, այսպես ասաց, երկու պետությունների ղեկավարների ստորագրած փաստաթուղթ, որից ակնհայտ է, որ Ադրբեջանը շեղվում է, սա Ադրբեջանի ղեկավարին ըստ էության գոնե դիսկուրսի մակարդակով ոչ իրավաչափ կամ ոչ լեգիտիմ միջազգային հարաբերություններում ոչ լեգիտիմ խաղացողի ներկայացնելու փորձեր։ Մնացած ինչ ասեմ, գործընթացը թող գնա տեսնենք, ինչքան շատ վարչապետը հարցազրույցներ տա, այնքան մեր օգուտն է։
Այն, որ Ադրբեջանի միջազգային հանրության առաջ ներկայացնել որպես ոչ լեգիտիմ խաղացող, հա, երկիր, որը չի հետևում իր պայմանավորվածություններին, այստեղ կարող ենք տեսնել օրինակ նույնականացումներ նույն Ռուսաստանի հետ, հա, այսինքն քաղաքականության կամ գործիքակազմի համենայն դեպս կրկնօրինության տրամաբանությամբ, օրինակ կարող ենք բացահայտել Ռուսաստանի նախագահի վերջերս տվածելի հարցազրույցը, տևական դադարից հետո ինչ հարցակվել էր Ուկրաինայի վրա միջազգային որևէ լրագրողի, խոսում էր էլի ինչ-որ Նովոռոսիայի մասին, ինչ-որ այսպիսի բաներ էր անում, այդ նույն խոսույթն է, որ զարգացնում է Ադրբեջանը, արևմտյան, այսպես ասած, Ադրբեջանի տրամաբանության տեսակետից, հա, Հայաստանի համար ավելի, այսպես ասենք, շահեկան չի լինի, հենց միջազգային հանրության համար ավելի հասկանալի լեզվով, հենց ռուսական օրինակով ներկայացնել Ադրբեջանի գործողությունները։ Ճիշտ է, իհարկե, բայց դի նկատենանք, որ Պուտինը միջազգային հանցագործ է ճանաչվել եւ իր թեզերը ընդհանրապես ընդունելի չեն աշխարհում։ Եթե ըստ լրագրողը ամերիկացի էր, կարծեմ բրիտանացի էր, բյուզանդական արմատներ ունենար, ինքը կարող էր Պուտինին ասել, որ դուք նստացեք մեր պապերի գահին, լավ կլինի հեռանաք այդտեղից, որովհետեւ Պուտինը ըստեղության տեքստում է, որ արգումենտ չունի այլևս աշխարհի հետ խոսելու, գերեզմանից հանել է ինչ-որ թղթեր, դրանով խոսում է Ուկրաինայի վրա հարձակվելու իր պապերի ժառանգած իրավունքի մասին։ Հիմա պարզ է, որ Ադրբեջանը իհարկե հիմք չունի այդպես պատմական թեզերը մեջտեղ բերելու եւ այդպես Արցախը կուլ տալու, բայց իրենք արել են մի բան, որը միջազգային հանցագործություն է, պարզապես մեր ուժը տեղը չեղավ սրանց, որովհետեւ օբյեկտիվ պատճառներ կան, Արաբաղյան կլան կա, կհազարու մի բան, ուժերս տեղը չեղավ, որ սրանց մենք կարողանանք բերել միջազգային իրավակարգի մեջ, բայց հիմա դուք տեսնում եք, որ ամեն դեպքում Հայաստանի Հանրապետությունը քիչ թե շատ շնչառությունը վերականգնել է, եւ այստեղ խնդիրը գիտեք որն է, Ալիևը եւ Պուտինը իրենց եւ ընդհանրապես մեր պայմանագրերը եղել են Ալիևի հետ Ռուսաստանի միջնորդությամբ։ Հիմա եթե մենք իհարկե պրակտիկան նայենք, ենթադրելի է, որ Ալիևը իր ստորագրությունը եւս պիտի չանի, որովհետեւ մեզ փորձ հապացուցում է, որ չի անելու։ Բայց այստեղ կոնտեքստը ուրիշ է, այստեղ կան այլ պետություններ, ինք այլ պետությունների, այլ աշխարհի առաջատար պետությունների միջնորդությամբ այդ պայմանագիրը ստորագրել, պայմանագիր չասենք հայտարարություն։ Հետևաբար ես կարծում սա զսպող գործոն է Ալիևին, եւ կարծեմ այս անգամ արդեն, եթե Հայաստանի Հանրապետության շահի ճանապարից, մենք կարող ենք Ալիևի ականջներից բռնել եւ վերել խաղաղ բանակցությունների։ Քանի որ խոսեցիք, այսպես ասենք, մոսկովյան հարթակում, հա, հնարավորինս պայմանավորվածություններ եւ այլն, ես մի այսպիսի դիտակում հետո էլի վերադառնանք Վարշավայի արձանագրումներին։ Տեսեք, երբ խոսվում է օրինակ Հայաստանում սահմանադրության փոփոխության մասին, երբ բացվում է անկախության հռչակագրի բովանդակության թեման եւ այլն, փորձագիտական նաեւ հանրությունում կան ներկայացուցիչներ, ովքեր դա կապում են հենց արևմտյան բանակցությունների հարթակի հետ կամ ընտեղի պահանջների հետ ու նման բաներ, հա, բայց ինձ մոտ մի այսպիսի հարց է առաջանում, բավականին վերջերս Լավրովը Նյու Յորքում հայտարարեց, որ հենց հիմա Ադրբեջանը պատրաստ է ստորագրել այդ խաղաղության պայմանագիրը Մոսկվայում։ Ես ուզում եմ հասկանալ, եթե մենք գնում ենք խաղաղության պայմանագիր ստորագրելու Մոսկվայում կամ նախաստորագրելու Մոսկվայում, ապա չի բացվում սահմանադրության հարց, անկախության հռչակագրի հարց, ի՞նչն է տարբերությունը արևմտյան բարակցությունների հարթակում, այս երկու հարցը կա, իսկ մոսկովյան հարթակում եթե գնանք եւ ստորագրենք, որ ինչի արձագանքում Երևանը, ապա կարծես սահմանադրության հռչակագրի հարց առաջ չի բերվում, որտեվ պատրաստ են Լավրովը ասում է հենց հիմա ստորագրել, բայց Մոսկվայում։ Դե որպեսզի ձեր հարցի պատասխանը իմանանք, դիմանանք, որ Լավրովը եւ Ռուսաստանը ստում են այդքան բան։ Եթե այս հարցը, որտեվ Ռուսաստանը պետք է նկատենանք, Ռուսաստանի արտաքին քաղաքականության մեջ սուտը կոնցեպտուալ տեղ ունի, դա Ռուսաստանի արտաքին քաղաքականության շարժիչ ուժերից մեկն է։ Հիմա իրենք շատ բան կարող են ասել, իրենք կարող են Հայաստանում իրենց բորբոքած կրքերը հանգստացնելու համար ասեն, դե դա չկա, ասամասություն չկա, ես չկա, եկեք կնքենք։ Այս ամեն ինչը երկրորդական հարցեր են։ Իրենց նպատակը ո՞րն է։ Եկեք Ռուսաստան, կազեք այստեղ,
մեկուսաց եք աշխարից, ընդ որում այդ պայմանագիրներ, որ ստորագրել են, մեջը մի բան են չլինելու, այդ հաստատ է, մի հատ կոնֆլիկտի բացիլ հաստատ մեջը լինելու է, դա ռուսական ավանդույթ է, գրել մի բան, կիսատ գրել, անհասկանալի գրել, իսկ ընդհանրապես վարչապետը հայտարարել է, որ սահմանադրական փոփոխությունները Հայաստանի ներքին օրակարգն է, մի կարող ենք հավատալ, կարող ենք չհավատալ, կարող ենք հավատալ, ասենք ուդմուրտիայի նախագահին, մեր երկրի ղեկավարին չհավատենք, կարող ենք, եթե սա վերցնենք որպես սկզբունք, կարող ենք վելուծել հազար ու մի բաներ, բայց կա պետության ղեկավարի առաջարկը, որ սա եկեք մենք քննենք, մեր ընդհանրապես մեր պետության ներքին կազմակերպումը քննենք, ինչ ենք անում։ Հիմա, քանի որ և Ռուսաստանը, և Ադրբեջանը որպես պետություններ մեզ մոդելավորել են, գիտեմ, մենք հուզական ժողովուրդ ենք, և ընդհանրապես Հայաստանում ամեն անգամ դրսից ներդրված թեզերով, որտեղ կա նաև ռևանշիզմ, որը արագ այդ ինֆորմացիան դնում է շրջանառության մեջ, սկսում են ազդել մեր հասարակական կարծիքի վրա և փչացնում են մեր օրակարգը։ Ես վստահ եմ, որ դա Հայաստանի ներքին օրակարգն է, մեզ պետք է սահմանությունը քննել, հիմա է պետք քննել, և պետք չվախենալ։ Ես ուզում եմ ասել, կան տեսակետներ, որ նույնիսկ եթե հանրապետության 4 հանրապետություն հիմնադրենք, թե չէ, մենք պնդում ենք, որ պետք է հիմնադրենք, ինչու՞, ընդհանրապես ժողովուրդներ ազատության և անկախության ձգտում պետք է ունենան, ժողովուրդները նույնիսկ գերեզմանում ազատություն և անկախություն են կանչում, եթե պետք լինի, դուք դա պիտի անեք, որսի արտաքին աշխարհն էլ ձեզ մոդելավորի, հասկանա, որ դուք ազատության իդեալ ունեք, ոչ թե հայոցի մասնագետները, այնքան որ հայ ժողովուրդը լավ ապրի, այլ պետության և ազատության իդեալ ունեք։ Այդ դեպքում ես վստահ եմ, որ այդ պետությունը մեզ ավելի շատ կգնահատեն։ Հետևաբար դա մեր օրակարգն է, չվախենալ, ինչ ուզում է Վորնա Ալիևը։ Եվ մենք Ռուսաստանի հետ, և ընդհանրապես, եթե մենք որոշել ենք, որ մենք որպես ժողովուրդ, որպես պետություն աշխարհի հետ մեր հարցերը պետք է փակենք, մենք ASCII-ի հետ խոսացել, պայմանավորվել ենք, մենք այլևս մահվան այդ պայմանագիր ենք կնքել, գնում ենք Ռուսաստան բանակցելու։ Եթե մենք որոշել ենք ապրել որպես պետություն առաջին հերթին, ապա մենք Ռուսաստանի հետ գործ չունենք, մենք ամեն ինչ պետք է անենք, որ այլ հարթակներում բանակցություն տեղ ունենան։ Լավ, եթե սահմանադրական փոփոխությունները կամ նոր սահմանադրությունը կամ առհասարակ 4-րդ հանրապետության հռչակման, հա, այդ գաղափարը անհրաժեշտ է եւ հիմա արժի նաեւ քննարկել դրա շուրջ, ապա ինչու է այդ քննարկումները հանրային օրակարգ վերվում ոչ թե բովանդակային իմաստով, ոչ թե գաղափարական իմաստով, այլ շատ պարզունակ օրինակներով, որոնք բոլորովին հակառակ ազդեցություն են թողնում, այդ հանրությանը չեն բերում գոնե մեկ միասնական մտքի վրա, ես չեմ ասում համաձայն լինել ինչ-ինչ տեքստերի կամ բովանդակության, որից դեռ ոչ մեկ տեղյակ չէ, այլ գոնե դրա քննարկման հնարավորության վրա, այլ հակառակ էֆեկտն են տալիս, մերժելու անգամ միտքը դա քննարկելու պարզունակ օրինակներով, հա, որտեղ մենք ձեր ասածով չենք խոսացել այդ համատեքստում ազատության մասին, այդ ժողովրդավարության ձգտումների մասին, մենք պարզունակ օրինակ ենք բերել, դա ցույց ենք տվել զուտ անվտանգության պարս նկատառումներից ելնելով, հա, եւ այստեղ միտքը տրամաբանությունը, որ դա կարող է պայմանավորված լինել գերբարդ իրավիճակից եւ արտաքին ճնշումներից, գուցե եւ կյանքի իրավունք ունի։ Ոչ, իհարկե, նայեք, ընդհանրապես կարող է ձեր ասածն էլ կա, բայց նայեք մի բան, մենք հլը դեռևս հարցի բովանդակային քննարկումը չենք կարել, գաղափարն ինքնին արդեն դիմադրություն ունի, բա որ բովանդակային քննարկման դնենք, այստեղ կարող են հազար ու մի բաներ տեղի ունենալ, այսինքն մենք դի նկատի ունենք, մենք որպես ժողովուրդ, եթե ամբողջությամբ չէ, ժողովրդի մի հատված, դիսիդենտության մենք մշակույթ ունենք, այն գլխից ամեն ինչ մերժելու։ Դուք տեսեք, դրվել է մի հատ ուրիշ գաղափար եւս, հայոց պատմություն, թե Հայաստանի պատմություն, այն գլխից մի հատ պարզապես թեզ է չէ՞ դրվել շրջանառության մեջ, որը արժի մեծ մտածել, որտեղ երբեմն դուք, ես, վարչապետ, ով կլինի, դուք թեզեր եք դնում շրջանառության մեջ մի հատ հասկանալու համար դրա արձագանքը, այն գլխից արդեն մերժվում է դա, այսինքն մեզ մոտ նայեք ոնց է, մենք մտածողության մեջ մենք չասենք ինչ որ մի հատված, որը ոչ շատ ագրեսիվ է հայության մեջ, կոնսերվատիվ է, այն գլխից ոչ մի նորարական ոչինչ չի ընդունում, ոչ մի բան, պրոգրեսի բացարձակ գիտակցում չունի, ոտը գերեզմանին կապած է, ոչ մի նոր բան չի ընդունում։ Ես ուզում եմ ասել, եթե ֆրանսացիները հայության նման մտածեին մեր առաջին հանրապետության վրա, լռվել մնացել էին, բայց 5-րդ հանրապետություն են հիմա դերը, չէ՞, դեթի ֆրանսիան ուրիշ է, դուք էլ եք ուրիշ, այսինքն չէ, դուք մնացեք ռուսականության մեջ, երկրորդը ուրիշը ո՞րն է, աշխարհը փորձ ունի,
Չէ փորձունի աշխարհը։ Եվ մեկ էլ այդ պետությունների զուգահեռ օրինակներ պետք է փորձենք իրականացնել, չէ՞։ Ո՞վ է ասել, որ Ֆրանսիան ուրիշ է։ Ուրիշ է, բայց փորձ ունի, լավագույն փորձ ունի։ Ինչ եք դու գնում անպայմանորեն ռուսական աղտեղությունները որպես փորձ վերցնում։ Ինչի համար։ Ինչու եք դու, օրինակ, ես բաներ կա լավ չեմ հասկանում, էլի։ Ես իհարկե ինչ-որ բաներ իմացել եմ, բայց որ այս աստիճանի Հայաստանում ախմախամտությունը չեմ իմացել։ Ուրեմն պարզվում է, մարդիկ սեփական պետության դեմ կռիվ են տալիս։ Մի հատ Հայաստանի անուն են տվել, մի հատ Հայաստանի պատմություն, ուրիշ բան չեն ասել։ Հələ իհարկե դա պետք է փոխվի, Հայաստանի պատմությունը լինելու, այդ հաստատ է։ Եվ մենք պնդելու ենք դա։ Բայց ասեք, մարդիկ սեփական պետության դեմ կռիվ են տալիս։ Հայաստան չլինի հանկարծ տատուս պատմություն գրի, ուդմուրտիայի հայերի հայոցի պատմություն գրեք։ Ինչի համար։ Պետք է լինի 4-րդ հանրապետություն։ Մենք սա պնդել ենք, հիմա էլ ենք պնդում։ Եթե պետք է 4-րդ էլ պետին, 5-րդ էլ պետին, 6-րդ էլ պետի լինի։ Եթե Հայաստանի քաղաքական կյանքը եւ մեր աշխարհագրությունը եւ մեր հարևանների հետ հարաբերությունները մեզ դա պահանջում են։ Դասը եմ ասել հայությանը, մեզ մեր որպես ժողովուրդ։ Եվ ընդհանրապես ցանկացած հայ, հայ մարդը ո՞նց է, որ դուք ուզում եք նոր բան անեք, ինչ որ բան եք առաջարկում, ինքը ենգլխից ասում է չի լինի։ Էդի ավանդական հայկական մտածողություն։ Ես ես առաջարկում եմ, մի հատ ենգլխից մի մերժեք։ Գաղափար կա, մի հատ սկսեք քննարկելու։ Օրինակ, մենք ասել ենք, հիմա էլ եմ ասում, Հայաստանի պատմություն պետք է լինի։ Նայեք ոնց է, մեր ժողովրդի, մեր ազգային ինքնությունը, մեր ազգային ինքնության մեջ պետություն չկա։ Մեր ազգային ինքնությունը հիմնված է եռամիասնության վրա, ազգ, կրոն, հայրենիք, պետություն չկա։ Չկա պետությունը։ Այս ազգ կրոն հայրենիքը հայոցի կոնցեպցիայի փիլիսոփայության մեջ է։ Բայց եթե դուք դեմ եք Հայաստանի պատմություն, Հայաստանի պատմությունը ինչ է ասում, ասում է այստեղ էլ է, ասեղ պետություն կա, է, տատովը չի, միայն կրոնովը չի, ոչ էլ ազգովը դա, իհարկե դա կարևոր է, բայց պետություն կա այստեղ։ Բայց տեսնում եք հայությունը մի հատված այն գլխից միանգամից դիմադրություն է անում, որովհետև ազատության գաղափարը մեջտերս չի, ուրիշ բան է, մեջտերս յոլա գնալն է, յոլա գնանք։ Ես ասում շատերը, որ ասում են, որ Հայաստանի պատմություն չլինի, որ լինելու է, այդ հաստատ է։ Սևրի դաշնագրից առաջ մեր որոշ հեղինակներ, օրինակ Միքայել Վարանդյանը, տեղեկագրեր ունի պատրաստած այդ ժողովների համար, որ զեկուցեն Հայաստանի։ Օրինակ Հայաստան եւ հայկական հարցը, չի գրել հայերը։ Տեղեկա որտեղ հարցել են, Հայաստանը ինչ է, այդ որ անընդհատ ուզում եք, մոտ գրեք տվեք։ Օրինակ չեն գրել հայոց պատմություն, գրել են Հայաստան, որտան այդ տեղեկագրով զեկուցումներ կարդան այնտեղ։ Մի դրվագ եմ ուզում պատմել, մի մեր առաջին աշխարհամարտի ժամանակ եւ Սարդարապատի ճակատամարտից առաջ մի զինվորական կա 18 տարեկան Ռուբեն Չեթերյան 42 տեղից վիրավորում է ստանում, այնտեղ ասում են արի նահանջենք, էլի մի ոտքը, մի աչքը չկա, ասում են մենք արի մի օր էլ կռվենք, որսի Հայաստանը մի օր էլ ապրի, չի ասում տատս մի օր էլ ապրի, պապս մեր մշակույթը, դա չի ասում, ասում է Հայաստանը մի օր էլ ապրի։ Հետևապես ես հայոցի մասնագետերին ասում եմ, հայոց չի, Հայաստանի պատմությունը մի դիմադրեք։ Նույնը նաև 4-րդ հանրապետությունը, պետք է քննարկենք մենք դա, եւ կողքի պետությունը պետք է իմանա, որ մենք ազատության զգտում ունենք, պետք լինի հիմա 4-րդ հանրապետությունը դիմադրենք։ 4-րդ հանրապետությունը նաև քննարկումները բարեբախտաբար ծավալվում են այն տրամաբանությամբ, թե առհասարակ ինչ որակ եւ բովանդակություն ա դրվելու 4-րդի մեջ, հա, եթե դա զուտ ընդհանրեն հրճակագրային տրամաբանությունը, եկեք 14-րդ հրճակենք ուրեմն, եթե այդտեղ քաղաքական մտածողությունը չի փոխվելու, մեր բոլորի պետության եւ հանրության, այսպես ասենք, փոխհարաբերությունները չեն վերաիմաստավորվելու, վերաարժեվորվելու, եւ մենք ուղղակի անունը դնելու ենք 4-րդ ու այդպես նստելու ենք իմաստը։ Ճիշտ է։ Բայց մենք այն սկզբից գաղափարը քննենք, հետո բովանդակությունն հետո Գարիսոտելը ինչ է ասում։ Ձևերի ձևը, սկզբից ձևն է, չէ՞։ Ձևը հետո կպայմանավորի բովանդակությունը։ Իհարկե ճիշտ է, եթե մենք 3-րդ հանրապետության աղտեղություններով ասելու ենք 4-րդ հանրապետություն, վրաներս գրելու ենք բան 4-րդ հանրապետություն, ոչինչ չի փոխվելու։ Հիմա Մարգարիտա Սիմոնյանը հայ է, բայց հայ չի, վրան գրած է։ Հիմա այստեղ կա դաշնակցություն, բայց դա ի՞նչ կապ ունեն առաջին հանրապետության հետ։ Ի՞նչ կապ ունեն նրանք Արամ Մանուկյանը, վրաները գրած է։ Ճիշտ է, եթե մենք բովանդակային փոփոխություն չենք անելու, դա կլինի հերթական մի հատ իշխոր անիմաստ բան, բայց եկեք գոնե այս սկզբից մի հատ ձևը լինի, առաջինը գաղափարը մի հատ քննարկենք, չմերժենք այն գլխից, հետո սկսենք բովանդակությունն էլ, բայց Հայաստանում չի թողում, որ քննարկում հաստի բովանդակության, այն գլխից սաղմեն վիճակում գաղափարը մերցնում են,
Tamar ti dervi, gaga parashajanaruța mea, cioror tara pe tuțun, e meng haskanan, cioror tara pe tuțun, inci imkeri vă rank stexelu, inci hamarank stexelu, inci bovanda cu tune down în alu. Iete da ci un alu barcer mășacuit, iete da linelu es achte cu tuneri, haia să ne voci și nelu. Iete da linelu de linelu e haioci pat muțeam cioror tara pe tuțun, voci și nelu. Iete da linelu e haia stani cohotvați anțalin, vera kentana să-l bele cioror tara pe tuțun, leșa șopertelente, cioror tara pe tuțun, cine le trebuie să cânar cum ciște că lini. Dați că mi-a gaga pare de nec, în tuneli hamare în gaga pare, e tot asta nec inci în canal. Să nu te cruzi asta ni, aderbejanul rus asta ni despani, hai pa o țumerin. Ai stole alel, hai asta ni megadrele, ai spese să zanghezuri micianți cu citalul meci, megadrele ieri ca tu uțeam vor avea gorțo uțeam canalul meci, megadrele pasiv uțeanu, mihoscov, spes lic, megadran cner, hai asta ni hascein, dacă am barbat voci mi megadran ca aderbejani hascein, voci mi arar cuțiun iar că Rusastani hascein, e vai spes și alunac. Ես էլ իրեն մեղադրում եմ Կուրիլյան կղզիները Ճապոնիային չվերադարձնելու մեջ։ Ես Ռուսաստանին մեղադրում եմ Քյոնիգսբերգը, որ Կալինինգրադին վրան գրել, Գերմանիային չվերադարձնելու մեջ։ Ես ուզում եմ ասել իրեն, որ Կանտի գերեզմանը Կալինինգրադում է մնացել, ռուսները 40,000 տարի ապրել, Կանտի նման գիգան չեն ծնելու, վերադարձրեք Կանտի գերեզմանը իր հայրենիք։ Să antarapez, որպես իրեն պատասխան, իսկ ընդհանրապես դինայինք, որ պարզ է, այս պետությունը Ռուսաստանը եւ Ադրբեջանը մոբիլիզանում են, այս մեկը նախագահական ընտրությունները տոտալիտար լիդերին հատուկ տոկոսներով տարավ, 90-ը տոտալ ինքը գիտի, ինքը բանը, դա տոտալիտար ղեկավարի բանը, դիտոս է նվաճել, այդ հաղթանակով չի։ Հիմա պատասում է ես մի գիշատիչը տանել, ես երկուսը գնում են ընտրությունների, վերսում են տիտղոսները, հավանաբար նստած սպասում են, թե Ամերիկայի ինչ ընտրություններ լինելու, որպեսզի արագ մոբիլիզանան։ Մենք բաներ կա, սա էլ պետք է նկատի ունենք։ Իհարկե սա ողբերգություն չի, բայց ամեն դեպքում մենք սա էլ պետք է նկատի ունենք, որ սրանք սկսում են արդեն ավելի ագրեսիվ ձևով և բացահայտ ձևով Հայաստանի դեմ դուրս գալ։ Maria Zaharova, Lavrov, ես դեսպանը, այսինքն գիշերցրեք ամենտեղ իրենք մոբիլիզանում են Հայաստանի դեմ, եւ պետք է նկատի ունենանք, որ իրենք միայն Հայաստանի դեմ չեն մոբիլիզանում, իրենք մոբիլիզանում են Հայաստանում առաջավոր աշխարհի ներկայության դեմ, որտեղ այստեղ որոշակի ներկայություն ամեն դեպքում մենք ունենք, քիչ է, բայց կա։ Եվրոմիության դիտորդները ըստ էության առաջավոր աշխարհի ներկայությունը Հայաստանի Հանրապետությունում։ Եվ մենք ինչ ասեմ, բարեկա սապտին նկատի ունենանք և պատրաստվենք Ռուսաստանից հոգով, մտքով, ոսկորով, արյունով, տատով, պապով պոկվելու։ Եթե մենք սա չենք անելու, եթե հայությունը մնալու է ռուսականության, թե կուզ մտածողության մեջ, ես ինչ եմ, եթե հայոցից հրաժարվում եք, այդ Հայաստանի պատմությունը ձեզ Ռուսաստանից վերցնում դնում է ուրիշտեղ։ Բայց դուք հայոցի ժողովուրդ եք, յոլա գնացող, չգիտեմ, ոնց է մեր պատմագրությունը, ուզեմ ասել, այստեղ որ ասում ենք հայոց պատմություն, սա պատմության փիլիսոփայության հարց է, պատմաբանները վրա չտան հանկարծ, մեր կոնցեպցիա պիտի փոխվի, մենք յոլա գնալու կոնցեպցիայով են գրում մեր պատմությունը, գոյատևման ռազմավարություն, եթե դու գոյատևման ռազմավարություն եք գրում, ձեր ոտքը Ռուսաստանը պիտի կապած լինի, պիտի անջատել շատ բաներ այստեղից, մեր պատմությունը պիտի ճշգրտվի Հայաստանի ազատության և անկախության տեսանկյունից, եթե մենք սա կանենք, ոչ միայն սա իհարկե, շատ բաներ, և պետությունը ներքին իմաստով կմոբիլիզացնենք, մենք էս ճեղքումը կունենանք հաստատ։ Իսկ վարչապետի հարցազրույցը ձեզ մոտ տպավորություն թողեց, որ Հայաստանը պատրաստվում է Ռուսաստանի հետ կապանքներ նարձակ Ես վարչապետի ասածին չեմ նայում, ես նայում եմ գործին։ Թողեք վարչապետի ինչ ուզում է խոսել, նա արտաքին աշխարհի հետ 1000 բան կարող է խոսել, որտեղ նա Պուտինի հետ գործ ունի, Ալիևի հետ գործ ունի, Մակրոնի հետ գործ ունի։ Մենք նայենք վարչապետի ասածը և մեր իրական կյանքը, արդյոք վարչապետի ասածը մեր պրակտիկային բռնի չի բռում ընդհանրապես։ Վարչապետն ասում է, մենք Ռուսաստանի հետ զյան չենք տալու, հաթո խոսի իր համար, հիմա նայում ենք, յան ենք տվել թե չէ։ Հնդկաստանի հետ հարաբերություններ կա, զենքի զինամթերքի, Ֆրանսիայի հետ կա, Եվրամիության դիտորդները այստեղ են, ԱՄՆ-ի հետ ռազմական ոլորտում նվազագույն իմաստով հարաբերություններ կան, Հռոմի ստատուտը վավերացել ենք, բայց սա փոխվել չի, ինչ է։ Այսինքն մենք ինչ ենք ուզում, վարչապետը կանգնի Պուտինին ասի, բանը, ես քեզ այս հենց հիմա յան եմ տալու, հա, հետո և այդ ինչ անի, այդ ագրեսիան Հայաստան իր մարմնի վրա ընդունի, թողեք վարչապետը, թողեք թող խոսի, մեր պրակտիկան մեզ ապացուցում է, այլ մեր խնդիրը ո՞րն է, որ մենք գիշերցերենք, իշխանությունից պահանջենք, որ հանկարծ այս ճանապարհից չշեղվի, իսկ վարչապետը ինչ ուզում է, թող խոսի։ Դե օրինակ կարող եմ հիշեցնել ՀԱՏՄ նիստում վարչապետի գոհունակությունը, տնտեսության մասով եւ առաջարկում էր այստեղ չբերել ինչ-որ քաղաքական
հարցեր մտցնել, որպեսզի էրոզիայի չի ենթարկենք այս կառույցը եւ Հայաստանը գոհես, դիատոմեծ եւ այլն եւ Հայաստանի ոչ միայն վարչապետն է, այլ նաեւ վիճակագրական կոմիտեն է փաստում այդ գոհունակությունը Հայաստանի, հա, տնտեսությունը որպես քաղաքականությունների մշակման առանցք, եթե մենք դիտարկում ենք, ապա կարող ենք հանգել այն, այսպես ասենք, քաղաքական ընդդուպ կամ գուցե ապա քաղաքական դիտարկումներին Հայաստանում գրեթե բոլոր իշխանությունների կողմից, որ մենք օքեյ, քաղաքակրթորեն կգնանք եւ կլինենք, կդավանենք դեպի արևմուտք, բայց տնտեսությամբ, գիծ, այսինքն իրական քաղաքականությամբ, կլինենք եվրասիական բլոկում։ Այսինքն չեն գնա այնտեղ։ Տնտեսության օրինակով է, հա, եթե այդպես է լինել, ոչինչ չի լինել, նայեք ոնց է։ Եթե մենք ըստ էության այս տեսակետը ճիշտ է իշխանության, եթե իշխանությունը որոշել է, որ ինքը Հայաստան, ինքը շատ շատ կարճ ժամանակվա կյանք ունի, հետո Հայաստանը չի լինելու, իրենք ճիշտ են։ Իրենք մելում են եվրասիական տեսության մեջ։ Եթե իրենք որոշել են, որ Հայաստանը պետք է լինի եւ պարզ է, որ այդպես կա, եւ եթե այդպես չի, ապա մենք կպահանջենք, բայց ես հիմքեր չունեմ կասկածել, որ հակառակով են մտածում։ Ապա մենք ԵԱՏՄ-ից էլ պետք է փոխվենք։ Հիմա, եթե մեր պրակտիկան նայենք, ժամանակին կար տեսակետ, որ Հայաստանը ՀԱՊԿ-ից դուրս չի գալու, հիշում եք։ Այո։ Եվ իշխանությունը աշխարհի տակ էլ երթում պատարջ չկար, որը ռուսերին եւ ՀԱՊԿ-ին չտար։ Հիմա մենք ՀԱՊԿ-ի անդամ ենք, թե՞ չէ։ Այո։ Այաբանորեն արա, բայց փաստացի մենք ՀԱՊԿ-ի անդամ չենք։ Այսինքն պայմանագրով իրար հետ ենք, բայց մենք իրար հետ չենք։ Ըստ էության Հայաստանի Հանրապետության ՀԱՊԿ-ի անդամ չի։ Հիմա այս նույնը պետք է մենք պահանջենք, որ լինի ԵԱՏՄ-ի հետ։ Հավանաբար Հայաստանի տնտեսությունը այն պոտենցիալը չունի, որ ինտեգրվի ԵՄ-ը, որովհետև ես չունեմ վստահություն, որ մեր տնտեսությունը բունդ չի անելու։ Արդյոք մեր տնտեսատերերը եվրոպական արևմտյան մակարդակի տնտեսություն են ստեղծել եւ Հայաստանը մեկ օրվա մեջ, մեկ շաբաթվա մեջ կարող է արագ ինտեգրվել այլ տնտեսական միություններ։ Բացական օրինակ ուսանելի է։ Շաշա ամեն ինչը ուսանելի կարող է լինել, բայց պետք է հաշվարկով անել։ Վնախ Վրաստանի աշխարհագրությունը ուրիշ է, մեր ուրիշ է, մենք Վրաստանի աշխարհագրությունը չունենք։ Բայց իհարկե ամեն ինչը պետք է հաշվի առնել։ Պետք է տնտեսությունը պատրաստել փոկվելու ԵԱՏՄ-ից, բոլոր ռուսական նախագծերից։ Այս ժամանակ աշխատելը պետք է։ Իհարկե մեր ցանկությունը, որ դա լինի Վաբանկով, հենց այս պահին։ Բայց դի նկատի ունենակ, որ Վաբանկի կողքը կա ուրիշ քաղաքականություն, աստիճանաբար փոկվելու քաղաքականություն։ Ես ենթադրում եմ, Հայաստանում այս քաղաքականությունն է վարում։ Եվ եթե նայեք, այս քաղաքականությունն էլ այնպես չի, որ արդյունավետ չի։ Ժամանակին իհարկե մենք էլ ենք պահանջել ՀԱՊԿ-ի ցարակ դուրս եկեք, բայց հիմա ենթադրենք, միանգամից դուրս չեն եկել, մենք նայում ենք, Հայաստանը ՀԱՊԿ-ի անդամ է, հնդկաստանը զենք է առում, Իրանի հետ լավագույն հարաբերություններ կա, Ֆրանսիայից զենք է գնում, դա նշանակում է այն պետությունները մեզ մոդելավորել են, գիտեն, որ մենք այլևս իրենց հետ չենք։ Նույնը նաև ԵԱՏՄ-ի հետ պետք է լինի։ Եթե մենք ԵԱՏՄ-ում ենք, Հայաստանը երբեք տնտեսություն չունենա։ Ես նաև մեր իշխանությանն եմ ուզում ասել։ Ռուսաստանը եւ Ռուսաստանի իշխանությունը որոշել է եւ Պետրոս առաջինի հետ պայմանագիր ունի։ Իրենք վերադառնալու են գերեզմաններ։ Եթե ուզում եք հետները գնել, բարի ճանապարհ։ Ձեր ասածից մի այսպեսի հարց էլի ՀԱՊԿ-ի մասով օրինակ, հա, եթե իրավական հենքը այդքան էլ որոշիչ չէ, ապա ի՞նչ ենք մենք գլուխ կոտրում, ասում ՀԱՊԿ-ից դուրս եկեք, ես արեք, այն արեք, թող մնան հակառակը, գուցե ուզում եք ոդքն այդ ավելի պնդացրեք, բայց այդպես Ֆրանսիայի հետ աշխատեք, Հնդկաստանի հետ աշխատեք, Միացյալ Նահանգների հետ աշխատեք, Հարաբական աշխարհի հետ աշխատեք։ Նայեք, կարևոր է իհարկե, բայց պարզվում է վճռորոշ չի։ Մենք իհարկե ինչ-որ պահի դանից էլ պիտի դուրս գանք, բայց այս պահին, այսինքն այնպես չի, որ դա կարևոր չի։ Բայց այս պայն այս պրակտիկան ապացուցում է, որ սա որոշակի արդյունավետություն ունի։ Եվ եթե նայենք վերջի 2 տարվա մեջ, ամեն դեպքում Հայաստանի շուրջ որոշակի կայունություն կա։ Սա մենք կարող ենք գնահատել, կարող ենք չգնահատել։ Հիմա եթե սա որոշակի արդյունավետություն ունի, չէ՞, այս քաղաքականությունը, որտեղ 2 տարվա մեջ քիչ թե շատ կայունություն կա, սահմանին մեծ այլանդակություններ չկա, նշանակում է այս քաղաքականությունը արդյունավետ է։ Հիմա կարող ենք թողնել այս քաղաքականությունը, ասել երկրորդին։ Հենց հիմա ՀԱՊԿ-ից դուրս են գալիս, ԵԱՏՄ-ից են դուրս գալիս, հաշվարկներ ունենք, թե չէ։ Հիմա քանի որ այս քաղաքականությունը ամեն դեպքում որոշակի արդյունավետություն ունի, մենք այս քաղաքականության արմատներ ուժեղացնենք։ Այսինքն որ հանկարծ որևէ իշխանություն գայթակղություն չունենա հետ գնալու։ Սա է գլխավորը, ոչ թե որ անպայման այսօր դուրս արի, վաղը դուրս արի, այլ որ գայթակղություն չունենա։ Այո, անշարժելի լինի։ Ես կարծում եմ, սա է մեզ համար կարևորը, եւ եթե Հայաստանը մի քիչ էլ
այսպես շարունակի, կարծում եմ, ինքն էլ իշխանություններ եւ ցանկացած է գա ինգիտակցիա, որ ինքը այլևս հետ գնալու ճանապարհ չունի ուղղակի։ Քանի որ դուք խոսեցիք վերջին 2 տարվա մոտ 2 տարվա համատական կայունության, սահմանային իրավիճակի եւ եվրոպական միության դիտորդների իմաստով, Ադրբեջանի արտգործնախարարությունը եվրամիության դեսպանին կանչել է նախարարություն նոտա է հղել դժգոհություն հայտնել եվրոպական միության քաղաքացիական առաքելության մասով, ինչ որ հայտարարություններ արել, որ դա հակաադրբեջանական է, ինչ որ գործողություններ են անում, հետախուզում են, դիվանագետներ են գնում սահման հեռադիտակով նայում են, ես մինչեր են անում սպսի բաներ։ Երկու հարց, այս հայտարարությունը կամ այս նոտայի դժգոհության ետևում միայն Ադրբեջանն է եւ թե ոչ եւ մինչեւ ուր կարող է հասնել այս դժգոհությունը։ Ադրբեջանն էլ է իհարկե, բայց գլխավոր մի հատ գիշատիչ կա, որի ականջները երևում դա Ռուսաստանն է։ Դիակատենք, որ այսպես ստացվել է, որ իհարկե Ադրբեջանը ինչ որ ճանապարով Ռուսաստանի օգնությամբ տարածաշրջանում Ալիևի տեսքով վերադարձել է եւ Ալիևին Ռուսաստանի կնքահայրությամբ կնքել են որպես Նապոլեոն տարածաշրջանում եւ ինքը կարծես թե ինչ որ մի հատ գիգանտ է, բայց պարզ է, որ Ադրբեջանը ըստ էության Ռուսաստանի կցորդն է այս պահին, այդպես ստացվել է։ Մենք կարող ենք իհարկե հակառակով խոսել, որ դա չէ, ինքնուրույն է բանը, ինքնուրույն չի, դա Ռուսաստանի քաղաքացիական կցորդն է, ինքը Ռուսաստանը իր մարմնում զորք ունի, ինքը չի կարողանալ այդ զորքը այնտեղից հանել, եւ ինքը հիմա Ռուսաստանի կրնկի տակ է, սա էլի նկատի ունենք, եւ պարտքեր ունի Ռուսաստանին տալու, ինքը Արցախը միայնակ տանել չի կարող, ինքը Հայաստանի կյանքը միայնակ ցնցել չի կարող, չի կարող, իրեն դա օգնում է Ռուսաստանը, դեպապես ոչի օգնում ձրի, մանավանդ ռուսերը ընդհանրապես ձրի ոչինչ անել չգիտեն, ինքը անում է պարտականությունը, հիմա Ալիևի պարտականության հերթն է ցնցել տարածաշրջանը, չգնալ խաղաղության, Հայաստանի կյանքը պահել անկայուն, տարածաշրջանը պահել վախի մթնոլորտի մեջ, պատերազմի այտենց ուրվականը պիտի թևածի տարածաշրջանում, որսի Հայաստանը կայունություն չունենա, արտաքին ներդրումներ չգան Հայաստանը, որտեղ տարածաշրջանը գայթակղից չի, որտեղ պատերազմի վտանգը անընդհատ կա։ Եվ այսպես ինքը պիտի շարունակի եւ անընդհատ պիտի հոխորտա։ Այսինքն մի հարց տալ էլի, արդյոք Ալիևը այն մարդն է, այն պետության ղեկավարն է, որը կարող է եվրոպական միության ղեկավարներին հոխորտալ։ ԵՄ-ին հոխորտալ կարող է։ Չէ, այդ պարզապես իրեն սարքել են Բիսմարկ, ինքն էլ այդպես խոսում են։ Կգա մի պա, երբ ինքը այդ առաջավոր աշխարհի ծանոթություն իր գանգին կզգա։ Բայց դա երբ է լինելու։ Իրեն հատուկ չեն ճնշի, մի հատ տարբերակ է, պետք է իրեն կօգնեն Հայաստանի Հանրապետությունը հզորանա։ Այսինքն, երբ որ Հայաստանում էլ կա տեսակետ, անընդհատ այնպես անեն, որ պատժամիջոց կա, դա մեզ հետաքրքիր, դա գալիս է թողա, Եվրոմիությունը իր խնդիրն ունի, դա մեզ հետաքրքիր չի, Եվրոմիությունը որսի Ադրբեջանին պատժի, նրանք պետք է օգնեն, որսի Հայաստանի Հանրապետությունը հզորանա, դա տեսություն, քաղաքական կյանք, ռազմական։ Եթե մենք սա կունենանք, ընդհանրապես ուզեմ մի բան ասել, եթե ԱՄՆ-ի քաղաքականությունը նայեք, ԱՄՆ-ն միշտ նավթային պետությունների կողքը մի հատ ուժեղ պետություն է ստեղծում, ինքը չի թողում նավթային պետությունները ուժեղանան։ Հիմա չեմ ասում այս կոնցեպցիայով պետք է նայենք, բայց եթե պետք է պետք է նայենք, հետևապես այստեղ մենք պետք է հայտ ներկայացնենք, դի շատ մեր ռեսուրսը չկենտրոնացնենք, որ Ադրբեջանի հետ ճնշում բերեք, դա մեզ հետաքրքիր չի, անում է թողանեն։ Մեր խնդիրը ո՞ն է, աշխատել այդ բևեռնետ Հայաստանի ռազմական ոլորտը, տնտեսությունը, քաղաքական կյանքը արագ վերակազմավոր, եսա կլինի ամենամեջ պատժամիջոցը Ադրբեջանի եւ Ռուսաստանի։ Շնորհակալ եմ, խնդրեմ։ Հարգելի հեռուստադիտողներ, զրուցում եք քրիստոնեա ժողովրդավարական կուսակցության փոխնախագահ Հայկ Սուփյասյանի հետ, կարճատև դադար, եւ շարունակելու ենք քննարկել վարչապետի հարցազրույցի առանցքային թեմաները։ Սիրում եք գնումներ անել տնից, գերազանց առաջարկ Էլդորադոից, օնլայնացում, մեր ողջ տեսականիով ծրահը ձեր տանը, զինվեք միջոցներով, որ գնեք գեր շահավետ, հանդիպում ենք օնլայն, Էլդորադո.com, շահավետ է։ Thank you.
միջքաղաքային, քաղաքային ու ռեգիոնալ երթևեկության պահանջները բավարարելու, ինչպես նաև էլեկտրական մեքենաների օգտագործումը Հայաստանում խթանելու եւ հեշտացնելու համար, Team Telecom Armenia-ն մեկնարկում է Team Energy նախագիծը։ Team Energy էլեկտրական մեքենաների լիցքավորման կայանների ցանցը արդեն իսկ հասանելի է Հայաստանի ողջ տարածքում։ Արագ եւ գերարագ լիցքավորող AC ու DC լիցքավորիչները էլեկտրական մեքենաների սիրահարներին կօգնեն իրենց ճամփորդությունը դարձնել ավելի հեշտ, անխոչնդոտ ու հաճելի։ Team Energy-ի գերարագ լիցքավորման DC կայանները ապահովում են մինչև 160 կիլովատ-ժամ հզորություն։ Team Energy հավելվածը հնարավորություն է տալիս գտնել մոտակա լիցքավորման կետերը, հասնել նախընտրած կայանին հավելվածում նշված ուղով, հեշտությամբ կատարել լիցքավորում և վճարել կամ կցված քարտի միջոցով, կամ էլ Team Telecom Armenia-ի հեռախոսի բալանսով, եթե թիմի բաժանորդ եք։ Ձեր ապրելակերպով ունեցեք դրական ազդեցություն շրջակա միջավայրի վրա, վարեք 21-րդ դարի մեքենա և խնայեք օգտվելով Team Energy լիցքավորման կայաններից։ Team Energy հավելվածը հասանելի է App Store-ում և Play Market-ում։ Շարունակում ենք աշխատել առաջինի ուղիղ եթերում։ Վերջին լուրերը իմացեք, առաջինի եղեք տեղեկացված։ Մենք գլխավոր իրադարձություններին հետևում ենք առաջին դրատվականի ուղիղ եթերում։ Տեղեկացված եղեք առաջինը, առաջինի հետ և առաջինի միջոցով։ Մենք շարունակում ենք եթերը։ Վերջին լուրերը իմացեք առաջինը։ Առաջին, միակ, անկախ համահայկական տեղեկատվական վերլուծական լրատվամիջոցը։ Եվ այսպես շարունակում ենք թողարկումը։ Հայաստանը չի ասել, որ ժխտում է կամ մերժում է Ռուսաստանի հետ համագործակցությունը ընդհանրապես եւ անվտանգության ոլորտում մասնավորապես։ Բրիտանական The Telegraph-ին տված հարցազրույցում Փաշինյանը նշել է, պատրաստվում են դիվերսիֆիկացնել անվտանգային ոլորտում մեր հարաբերությունները, վարչապետը մտել է, թե այլ երկրների հետ անվտանգային ոլորտում մեր հարաբերությունները ուղղված չեն Ռուսաստանի դեմ։ Մենք չենք ասել, որ ժխտում ենք եւ մերժում ենք Ռուսաստանի հետ համագործակցությունը ընդհանրապես եւ անվտանգության ոլորտում մասնավորապես։ Մենք ասել ենք, որ մենք պատրաստվում ենք դիվերսիֆիկացնել անվտանգային ոլորտում մեր հարաբերությունները։ Ինչ է սա նշանակում։ Արդյոք սա նշանակում է, որ մենք անվտանգային ոլորտում պատրաստվում ենք մեր հարաբերությունները խզել Ռուսաստանի հետ։ Ոչ, դա չի նշանակում, բայց դա նշանակում է, որ անվտանգության ոլորտում մենք պատրաստվում ենք եւ պատրաստ ենք եւ քննարկում ենք եւ աշխատում ենք հարաբերություններ հաստատել
օրինակ Եվրամիության հետ, որը արդեն իրողություն է մեծ հաշվով, Ֆրանսիայի հետ, որը արդեն իրողություն է մեծ հաշվով, Միացյալ Նահանգների հետ, որը արդեն իրողություն է մեծ հաշվով, Իրանի Իսլամական Հանրապետության հետ, որը արդեն իրողություն է մեծ հաշվով, եւ Հնդկաստանի հետ, որը արդեն իրողություն է մեծ հաշվով, եւ այդպես եւ էլի Եվրամիությունը նշեցի, եւ էլի բազմաթիվ երկրների հետ, որոնց հետ մենք քննարկում ենք, եւ նույն Միացյալ Նահանգների կամ Ֆրանսիայի կամ Հնդկաստանի կամ Եվրամիության հետ անվտանգային ոլորտում մեր հարաբերությունները, բնականաբար դրանք ուղղված չեն Ռուսաստանի դեմ, դրանք պարզապես այն արձանագրման իրողությունն են, որ մինչև կամ նախկինում մեր ունեցած անվտանգային հարաբերությունները չեն հասցեագրում մեր անվտանգային կարիքները։ ՆԱՏՕ-ի հետ կապված մենք մեր օրակարգում այդպիսի հարց չունենք։ Այսինքն մենք ՆԱՏՕ-ի հետ, ՆԱՏՕ-ին անդամակցության հարց չենք քննարկել եւ չենք քննարկում։ Մենք ՆԱՏՕ-ի հետ ունենք գործընկերային հարաբերություններ եւ այդտեղ որևէ նորություն չկա։ Նախկինում մենք ունեինք անհատական գործընկերության գործողությունների ծրագիր, հիմա վերաֆորմատավորվում այդ ծրագիրը էլի համագործակցության որոշակի ձևաչափի, որը չի ենթադրում անդամակցություն։ Լրագրողի դիտարկմանը, թե իրատեսական չէ միաժամանակ համագործակցել եւ Արևմուտքի եւ Ռուսաստանի հետ անվտանգային ոլորտներում, վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսպես է պատասխանել։ Ուկրաինայի պատերազմը նոր է սկսել։ Ես կարծեմ Չեխիայից հարցազրույց տալով ես ասացի, որ Ուկրաինայի հարցում մենք Ռուսաստանի դաշնակից չենք եւ դա իրողություն է։ Բայց նաեւ ուզում եմ ասել, որ մենք Միացյալ Նահանգների կամ Ֆրանսիայի կամ մյուս գործընկերների հետ անվտանգության ոլորտում համագործակցությունը մեր ուղղված չի անվտանգային ոլորտում մեր մյուս գործընկերոջ դեմ։ Այլ բան, որ մեր գործընկերները իրենք ունեն մտավախություններ, թե նրանց հետ համագործակցությունը ինչպես կարող է ազդել իրենց անվտանգային օրակարգերի վրա։ Եվ մենք փորձում ենք այդ հարցը կառավարել մեր գործընկերների հետ իրենց համատեղ օրակարգի մասով լինելով մաքսիմալ թափանցիկ։ Հարցազրույցը Հայաստանին շրջապատող անվտանգության խնդիրների եւ օրակարգային հարցերի բովանդակային առումով թերևս չէր պարունակում առանձնահատուկ նորություն, քանի որ Նիկոլ Փաշինյանը դրանում արեց այն շեշտադրումները, որոնք տարբեր առիթներով հնչեցրել է այս կամ այն ելույթի ընթացքում։ Հավաքական իմաստով հարցազրույցի էական հանգամանքը թերևս այն էր, որ Հայաստանի վարչապետը չտրվեց Հայաստանն ընտրության առաջ դնող հարցադրումների գայթակղությանը եւ դրանց ի պատասխան շեշտադրեց, որ համաշխարհային քաղաքականության տարբեր ուղղություն ներով աշխատանքի ինտենսիվությունը բարձրացնող եւ տարբերակվածությունն ընդլայնող Հայաստանը այդ աշխատանքը կատարում է ոչ թե աշխարհակաղակական ընտրություն կատարելու, այլ անվտանգության մարտահրավերները կառավարելու գործիքակազմի լայն ընտրություն ունենալու համար։ Այս հանգամանքը կարող է արժանանալ տարբեր մեկնաբանությունների եւ գնահատականների, դրանում հնարավոր է շոշափել տարբեր տողակտակեր, սակայն Հայաստանի համար սա պետք է լինի սկզբունքային առաջնորդող, չտրվել աշխարհակաղակական ընտրության որևէ գայթակղության կամ այսպես ասենք ծուղակի։ Դա Հայաստանի անվտանգության համար կարևորագույն հանգամանք է, որից շեղումը կարող է ունենալ էական ու նույնիսկ ճակատագրական նշանակություն։ Դա ամենևին չի նշանակում, որ դրանից չշեղվելը Հայաստանի համար երաշխավորելու է անվտանգություն։ Անվտանգության երաշխիքներ ներկայումս գոյություն չունեն աշխարհի որևէ կետում, ինչի մասին իդեպ հարցազրույցում հստակ արտահայտեց նաև Փաշինյանը, թերևս իցույց դնելով այն, որ Հայաստանը աշխարհակաղակական ընտրության առաջ դնելու որևէ փորձ ավելի շուտ
նենգափոխում է, քան իրական քաղաքականություն, որովհետև աշխարհաքաղաքական ընտրությունը կարող էր շատ թե քիչ հիմնավոր օրակարգ դիտվել, եթե պարունակեր սկզբունքային երաշխիքների հեռանկար որևէ ուղղությամբ ընտրության պարագայում, բայց ներկայիս իրողությունները հստակի ցույց են դնում, որ այդ երաշխիքային համակարգը փլուզված է գրեթե ամենուր, հետևաբար որևէ ընտրություն Հայաստանին սպառնում է փլատակներում մնալու վտանգով։ Փոխարենը Հայաստանը պատրաստակամություն է արտահայտում աշխատել բոլոր ուղություններով, ձգտելով առնվազն իր օրինակով ստանալ կարևորագույն օրակարգային հարցերի համադրելիության պատկեր, քանի որ անկախ որևէ կողմնորոշումից և համակրանքից աներկբա է մի բան. Համաշխարհային անվտանգությունը կարող է վերականգնվել միմիայն այդ համադրելիության օրակարգի կենսունակության լայն ճանաչման ու ներդրման միջոցով։ Բրիտանական պարբերականին տված հարցազրույցում վարչապետը նաև անդրադարձել է միջազգային քրեական դատարանի Հռոմի ստատուտին ու Ռուսաստանի արձագանքներին։ Ռոբերտ Օլիֆանտը Փաշինյանին նաև հարցրել է, արդյոք Պուտինի Երևան գալու դեպքում նրան ձերբակալելու են, թե ոչ։ Գիտեք, նախ ես ուզում եմ ասել, որ Հայաստանի Հանրապետությունը Հռոմի ստատուտին միանալու գործընթացը սկսել է 2022 թվականի դեկտեմբերին, և այդ որոշումը կախված է եղել մեր անվտանգային միջավայրի փոփոխությունների գնահատմամբ, և մենք Հռոմի կանոնադրությունը վավերացրել ենք այդ թվում 2022 թվականի սեպտեմբերյան պատերազմի հետևանքները վերլուծելով և արձանագրելով, որ մեր անվտանգային համակարգում որոշակի ճեղքեր են առաջացել, և այդ առումով մենք նաև Հռոմի կանոնադրությունը վավերացրել ենք որպես մի լրացուցիչ գործոն Հայաստանի անվտանգության մակարդակը բարձրացնելու համար, և նկատի ունեմ Հռոմի ստատուտի վավերացումը։ Ես հասկանում եմ, որ ժամանակաշրջանը բարդ ա եղել, հենց դրա բարդ ա եղել, դրա համար էլ մենք այդ որոշումը կայացրել ենք։ Այդ որոշումը ծառայում է Հայաստանի անվտանգության մակարդակի բարձրացմանը։ Ինչ վերաբերում է իրավաբանական նրբություններին, ես չեմ կարող հիմա իրավական վերլուծություններ անել, որովհետև դա ավելի շատ իրավաբանների գործն է, և կարծում եմ, ինչպես ասացի, Հայաստանը որպես պատասխանատու պետություն ինքը պետք է հավատարի մնա իր բոլոր միջազգային պարտավորություններին, այդ թվում այն պարտավորություններին, որ ունի Ռուսաստանի Դաշնության հետ հարաբերություններում, այն պարտավորություններին, որ ունի միջազգային հանրության հետ հարաբերություններում, և իմիջայլոց այդ թեմայով նաև ամենատարբեր կարծիքներ կան, իրավական վերլուծություններ կան, և մասնավորապես քիչ են այն իրավաբանները, ովքեր ասում են, որ պետության գործող ղեկավարները իրենք այդ կարգավիճակի բերումով ունեն անձեռնմխելիություն, անհաղթահարելի անձեռնմխելիություն։ Նկատի ունեմ, դա իրավական խնդիր է, քաղաքական հարց չէ, որը ես պետք է քննարկեմ և որին պետք է արձագանքեմ։ Այդուհանդերձ Փաշինյանը հստակ չի ասում, կձերբակալի թե ոչ Վլադիմիր Պուտինին, եթե նա գա Հայաստան։ Ըստ վարչապետի, ինքը որոշումներ չի կայացնում, ում ձերբակալեն, ում չձերբակալեն, Հայաստանի իրավական ինստիտուտներն են կայացնում որոշումներ։ Ես ես մի գաղտնիք բացեմ այսպիսի, 2018 թվականից հետո Հայաստանում շատ լայնածավալ ժողովրդավարական բարեփոխումներ են սկսել, և ես որոշումներ չեմ կայացնում, ում ձերբակալեն, ում չձերբակալեն։ Հայաստանում իրավակարգ կա հաստատված, կան իրավական ինստիտուտներ, և բոլոր դեպքերում Հայաստանի իրավական ինստիտուտներն են կայացնում։ Դրա համար մենք ունենք դատախազություն, դրա համար մենք ունենք դատարաններ, դրա համար մենք ունենք քնչական կոմիտե, և այդպես շարունակ։ Եվ շատ կարևոր է, որ նաև արևելյան գործընկերության անդամ լինելով Հայաստանի Հանրապետությունը առանձնանում է հատկապես անկախ դատական համակարգ ունենալու ինստիտուցիոնալ բարեփոխումների տրամաբանության մեջ։ Հայաստանի Հանրապետությունը իրավական պետություն է, Հայաստանի Հանրապետությունում վարչապետը ունի իր լիազորությունները, այդ լիազորությունների մեջ երբեք ոչ մի պայմաններում և որևէ պարագայում չի մտնում հարցի լուծումը,
այս մարդուն պետք է ձերբակալել, թե պետք չի ձերբակալել, դա բոլորը լուծվում է իրավական։ Ես հասկանում եմ, ես նկատի ունեմ, որ դա ձեզ կարող է դնել որոշակի անհարմար իրավիճակի մեջ։ Հնարավոր է, որ դուք ուղղակի զանգահարեք Վլադիմիր Պուտինին և ասեք, որ նա ուղղակի չգա, քանի որ դուք չեք կարող իրաշխավորել, որ նա չի ձերբակալել։ Չեմ կարծում, թե Վլադիմիր, սա բավականին անհարմար իրավիճակ է, այդպես չէ։ Ես չեմ կարծում, թե Վլադիմիրովիչը իմ խորհուրդների կարիքը ունի։ Կրեմլի խոսնակ Դմիտրի Պեսկովն այսօր անդրադարձել է Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի Հայաստան այցելելու հնարավորությանը, նրան ձերբակալելու հարցի հետ կապված, պատասխանելով պետական 10-ի հարցին, թե արդյոք հնարավոր է Պուտինի այց Հայաստան և ում հետ պետք է պայմանավորվի Կրեմլը։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հայտարարություններից հետո Պեսկովը ասել է, որ Ռուսաստանը պետք է Հայաստանից երաշխիքներ ստանա միջազգային քրեական դատարանի ստատուտին միանալու հետ կապված։ Նոր իրողությունը միջազգային այդ կառույցին Հայաստանի միանալը իհարկե չի կարող բացասական ազդեցություն չունենալ մեր երկկողմ հարաբերությունների վրա։ Իհարկե այստեղ շատ կարևոր է որոշակի երաշխիքներ ստանալ մեր հայ գործընկերներից, այդ հարցը դեռ պետք է լուծվի երկկողմ երկխոսության շրջանակում, ինչին մենք տրամադրված ենք, ասել է Կրեմլի խոսնակը։ Հիշեցնեմ, Հայաստանը փետրվարի 1-ից դարձել է միջազգային քրեական դատարանի 124-րդ լիիրավ անդամը։ Ռուսաստանյան իշխանությունները բազմիցս հայտարարել են, թե Հռոմի ստատուտի վավերացումը ճիշտ քայլ չէ երկկողմ հարաբերությունների տեսանկյունից, հաշվի առնելով Վլադիմիր Պուտինի դեմ հարուցված հետախուզումը։ Երևանը իր հերթին հայտարարել է, որ Հռոմի կանոնադրությանը միանալով ցանկանում է Ադրբեջանին պատասխանատվության ենթարկել ռազմական հանցագործությունների համար։ Երևանը խոսում է նաև Արցախահայերի տեղահանության համար Ադրբեջանի դեմ միջազգային քրեական դատարան հայց ներկայացնելու հնարավորության մասին։ Մեկ կարևոր տեղեկություն ընթերցեմ և շարունակենք քննարկել մեր այսօրվա կարևոր թեմաները, ինչպես արդեն խոսեցի այդ մասին, Բաքվին վերջերս Հայաստանի ազգային անվտանգության ծառայությունն էր ականապատ դաշտերի քարտեզներ տեղամատյաններ փոխանցել ադրբեջանական կողմին և Ադրբեջանը նաև էլի դա որպես հումանիտար ժեստ չէր գնահատելու, բացասական արձագանք էր թողել։ Ադրբեջանին արձագանքում է Հայաստանի արտգործնախարարությունը և նշում, հաշվի առնելով թեմայի ադրբեջանի կողմից անհարկի շահարկումները, Հայաստանի Հանրապետությունը այդ տեղամատյանները տրամադրել է նաև որոշ միջազգային գործընկերների, որոնք ևս ըստ անհրաժեշտության կարող են ներգրավել դրանց ճշգրտության հավաստման գործընթացին, ասում է Հայաստանի արտգործնախարարությունը, սա բավականին հետաքրքիր դիտարկումն է, իհարկե կսպասենք այս հայտարարության ադրբեջանական կողմի նաև արձագանքին ու հետաքրքիր է իմանալ, թե որ միջազգային գործընկերների մասին է խոսքը։ Եվ այսպես, Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է Եվրամիության հետ լինել այնքան մոտիկ, որքան Եվրամիությունը դա հնարավոր կհամարի։ Իր հարցազրույցում Նիկոլ Փաշինյանն է այս մասին ասել. Ըստ վարչապետի, մեր տարածաշրջանում վերջին ամիսներին շատ էական իրադարձություն է տեղի ունեցել։ Մեր անմիջական հարևան ու բարեկամ Վրաստանը դարձել է Եվրամիության անդամության թեկնածու։ Եվ իմիջիայլոց ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել մի շատ կարևոր փաստի վրա, որ մեր տարածաշրջանում վերջին ամիսներին շատ էական իրադարձություն է տեղի ունեցել, և այդ էական իրադարձությունը, որը անկախ վերաբերմունքից և քաղաքական գնահատականներից, որովհետև դա կարող է տարբեր լինել վերաբերմունք և քաղաքական գնահատականը, բայց մեր անմիջական հարևան և բարեկամ Վրաստանը դարձել է Եվրամիության անդամության թեկնածու։ Սա և ըստ էության կարծում եմ, որ Հայաստանի համար շատ կարևոր և էական է դիրքավորվել այդ իրադարձության շուրջ, և իհարկե ես առիթ եմ ունեցել Վրաստանի իմ գործընկերոջը և Վրաստանի ժողովրդին շնորհավորել այդ կարևոր իրադարձության առիթով, բայց և կարծում եմ, որ դա մի իրադարձություն է, որ անխուսափելիորեն նաև ազդեցություն կունենա մեր տարածաշրջանի ընդհանուր պատկերի և մթնոլորտի վրա։ Եվ Հայաստանի Հանրապետությունը և մեր կառավարությունը պիտի դիրքավորվի այդ իրադարձության նկատմամբ։ Կարող եմ մի բան ասել, և թերևս իմ ասածից ակնհայտ էր, եթե ես Վրաստանին և Վրաստանի կառավարության և ժողովրդին շնորհավորել եմ այդ առիթով, ակնհայտ է, որ ես դա համարում եմ դրական իրադարձություն, հակառակ դեպքում ինչ իմաստ կունենա շնորհավորելը։ Նկատի ունեմ, ցանկություն ունեք տանել ձեր երկիրը Եվրոմիության ուղղությամբ, այն սարքել նպատակ, դա խելամիտ է։ Գիտեք, ուղղությունը պետք է նկատի պարզաբանել, թե ինչ նկատ ունեք, որովհետև
դեռևս իմ վարչապետ դառնալուց առաջ. I mean, setting it is a goal eventually. Տեսեք, դեռևս իմ վարչապետություն, վարչապետ դառնալուց առաջ Հայաստանը եւ Եվրամիությունը ստորագրել են համապարփակ եւ ընդլայնված գործընկերության մասին պայմանագիր եւ հիմա այդ պայմանագիրը իրագործման փուլում է եւ ակնհայտ է որ Հայաստանի եւ Եվրամիության հարաբերությունները խորանում են եւ ակնհայտ է որ Հայաստանի եւ Եվրամիության հարաբերությունները խորանում են այդ թվում համապարփակ եւ ընդլայնված գործընկերության պայմանագրի իրականացման պայմաններում եւ պատճառով բայց իհարկե մյուս կողմից ակնհայտ է որ Հայաստանի եւ Եվրամիության հարաբերությունները սերտանում են նաեւ այն պատճառով, որ միջազգային հանրության գնահատականով մենք տեսանելի հաջողություններ ունենք ժողովրդավարական բարեփոխումներ իրականացնելու ճանապարհին։ Գիտեք, այս նրբությունը շատ կարեւոր է հասկանալու համար մեր իրադրությունը եւ իրավիճակը եւ շատ իրադարձություններ, որոնք տեղի են ունենում Հայաստանում։ Տեսեք, մենք ոչ մեկի չենք շրջվում։ Մենք իրականացնում ենք մեր ժողովրդից ստացած մեր պատգամները։ Իսկ այդ պատգամը առաջին հերթին ժողովրդավարական բարեփոխումներն են, եւ ժողովրդավարությունը եւ ժողովրդավարական բարեփոխումները, ժողովրդավարական հանրության զարգացումը մեզ համար դրանք ուղղակի հանգամանքների բերումով առաջացած օրակարգեր չեն։ Ես բազմիցս եմ հայտարարել, որ դա մեզ համար ռազմավարություն է եւ եվրոպական խորհրդանում իմ ունեցած ելույթում ես ասացի, որ մենք շարունակելու ենք այդ ռազմավարությունների իրականացումը, շարունակելու ենք այդ բարեփոխումներ եւ ասացի, որ Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է Եվրամիության հետ լինել այնքան մոտիկ, ինչքան Եվրամիությունը դա հնարավոր կհամարի։ Հոկտեմբերի 17-ին Ստրասբուրգում Եվրախորհրդարանի նիստում Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը ծավալուն ելույթեր ունեցել, արձանագրել, որ Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է առավել մոտ լինել Եվրամիությանը, այնքան, որքան Եվրամիությունը դա հնարավոր կհամարի։ Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է առավել մոտ լինել Եվրամիությանը, այնքան, ինչքան Եվրամիությունը դա հնարավոր կհամարի։ Նախագահ ֆոն դեր Լայենի հետ մեր համատեղ հայտարարության մեջ ասվում է. Այս դժվարին ժամանակներում Եվրամիությունը եւ Հայաստանը կանգնած են ուս-ուսի տված։ Եկեք շարունակենք կանգնած լինել ուս-ուսի ժամանակները ավելի լավը դարձնելու հանձնառությամբ։ Ինչպես ասացի, ես համոզված եմ, որ ժողովրդավարությունը կարող է ապահովել խաղաղություն, անվտանգություն, միասնություն, բարեկեցություն եւ երջանկություն։ Եկեք միասին սա ապացուցենք։ Կեց է ժողովրդավարությունը։ Շնորհակալ եմ։ Եվրամիության հետ հարաբերությունների կտրուկ խորացումը մեկնարկել է 2021 թվականի հուլիսին, երբ Հայաստանը ժամանել Եվրոպական խորհրդի նախագահ Շառլ Միշելը վարչապետի հետ հանդիպումից հետո համատեղ հասուլիսեր կայացել, Փաշինյանն արձանագրել էր, թե Հայաստանի ու Եվրոպական միության շփումները երբևիցե այսքան ինտենսիվ չեն եղել, ինչն անկասկած վկայում է հարաբերությունները զարգացնելու երկու ստեք հանձնառության մասին։ Ինչպես արդեն հայտնի է, այդ միջոցներով իրականացվելու են 7 ուղենշային ծրագրեր, որոնք իդեպ ի սկզբանե այդ ուղենշային ծրագրերը 5 էին, բայց հետագայում նաև ֆինանսական աջակցության ծավալի մեծացման ուղղընթաց այդ ծրագրերի թիվը ավելացավ, եւ այդ ծրագրերի թվում են նաև հյուսիս հարավի կառուցումը, Հայաստանի հարավային շրջանների դիմակայունության ամրապնդումը, փոքր եւ միջին բիզնեսի զարգացումը, կանանց տնտեսական գործունեության եւ քաղաքական առաջնորդության քաջալերումը, տնտեսական առաջնորդության նաեւ բնապահպանական խնդիրների լուծումը ու կանաչ օրակարգի խթանումը, նորարարության, գիտության եւ տեխնոլոգիաների զարգացումը, ջրային եւ կրթական ենթակառուցվածքների ձևավորումը։
Այդ ծրագրերի իրականացումը հիրավի հիմնարար նշանակություն կարող է ունենալ մեր երկրի ենթակառուցվածքների զարգացման ու տնտեսական աճի ու զարգացման համար։ Շարլ Միշելը իր հերթին նշել էր, թե Եվրամիությունը ցանկանում է շատ հավատարիմ ներգրավված ակտիվ գործընկերներ լինել Հայաստանի բարօրության, կայունության ու անվտանգության համար։ Եվրամիությունը ցանկանում է շատ հավատարիմ գործընկեր լինել, ներգրավված գործընկեր լինել, ակտիվ գործընկեր լինել Հայաստանի բարօրության, կայունության և անվտանգության համար։ Եվ այս շրջանակներում մենք առիթ ենք ունեցել մեր հարաբերություններ, մեր երկկողմ հարաբերությունների մասին խոսելու Եվրամիության և Հայաստանի միջև, բայց և ես մի շատ հզոր ուղերձ եմ ձեզ հղում, մենք ձեր կողքին ենք և մենք հաստատում ենք եւս մեկ անգամ աննախադեպ 2.6 միլիարդ եվրո ֆինանսական փաթեթ տրամադրելու Հայաստանին, որպեսզի աջակցենք Հայաստանի առաջնահերթությունների իրականացմանը, եւ մենք առիթ ունեցանք նաեւ խոսելու այդ առաջնահերթությունների մասին, որոնց շուրջ ձեր թիմերը կհամագործակցեն Եվրամիության հետ, որպեսզի այդ ֆինանսական միջոցները տեսական կամ վիրտուալ չլինեն, այլ հնարավորինս արագ կյանքի կոչվեն, կոնկրետ ծրագրերի միջոցով իրագործվեն, պատասխանեն Հայաստանի կարիքներին տարբեր ոլորտներում, լինեն դրանք երիտասարդությունները, թվային ոլորտը, կլիմայական, տրանսպորտի կամ այն ջանքերը աջակցելու համար, որպեսզի ժողովրդավարական բարեփոխումների ծրագիրը իրականացվի առաջ տարվի։ Եվրամիության հետ հարաբերությունները խորացնելու մասին Փաշինյանը հոկտեմբերի 5-ին խոսել էր նաև Գրանադայում Եվրահանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենի հետ հանդիպմանը։ Համատեղ հայտարարությունում Փաշինյանը եւ ֆոն դեր Լայենը փաստել էին, թե Հայաստանը եւ Եվրամիությունը կապված են ընդհանուր քաղաքական արժեքներով եւ հավատարիմ են կանոնների վրա հիմնված միջազգային կարգին։ Մինչ Հայաստանը ձգտում է խորացնել հարաբերությունները Եվրամիության հետ, Ադրբեջանում նոր թափ է ստանում Եվրոպայի դեմ արշավը։ Ադրբեջանում Եվրամիության դեսպան Պետր Միխայլ Ալկոն կանչվել է արտաքին գործերի նախարարություն, Ադրբեջանի արտգործնախարարությունը վերահաստատել է իր լուրջ մտահոգությունը Հայաստանում Եվրամիության դիտորդական առաքելության գործունեության վերաբերյալ, նշելով, թե այն հակասում է առաքելության ու գործունեության վերաբերյալ նախնական պայմանավորվածություններին։ Ըստ Բաքվի, տարածաշրջանում կայունություն, Ադրբեջանի եւ Հայաստանի միջև վստահություն հաստատելու իր հայտարարություններին հակառակ, առաքելությունը որպես, այսպես ասենք, հակաադրբեջանական քարոշչական գործիք է օգտագործվում։ Բաքուն մեղադրել է Եվրամիությանը հերադիտակներով դիվանագիտություն լինելու համար, նշելով, թե առաքելությունը նպաստում է եվրոպացի պաշտոնյաների եւ ոչ պաշտոնական պատվիրակությունների այցերին սահմանամերջ շրջաններ։ Բոլոր նրանց այցերը առանց բացառության օգտագործվում են Ադրբեջանի դեմ ատելություն տարածելու համար, ասվում է Բաքվի հայտարարությունում։ Հայաստանում Եվրամիության մոնիթորինգային փոքրաթիվ առաքելության գործունեությունը ավելի արդյունավետ է, քան օրինակ Արցախում շուրջ 2000 ռուս խաղաղապանների տեղակայումը եւ նրանց ներկայության պայմաններում Արցախահայության հետ տեղի ունեցածը։ Ուստի զարմանալի չէ, որ դիտորդական առաքելությունը պարբերաբար հայտնվում է ադրբեջանական լրատվամիջոցների թիրախում։ Ադրբեջանում Եվրամիության դեսպան Միխալկոն օրերս ափսոսանք էր հայտնել Հայաստանում Եվրամիության առաքելության դեմ ադրբեջանական լրատվամիջոցների արշավի կապակցությամբ։ Ցավում եմ, որ վերջին օրերին ադրբեջանական որոշ լրատվամիջոցներ բացարձակապես անհիմ են քննադատություն են հրապարակում Հայաստանում Եվրամիության առաքելության հասցեին, Եջում գրել է Միխալկոն, շեշտելով առաքելությունը անզեն է մանդատը դիտորդական առաքելություն իրականացնելը։ Նա վերահաստատել է առաքելության նպատակը կայունության եւ վստահության ամրապնդումն է։ Եվրամիությունը կշարունակի իր ջանքերը աջակցելու Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղ կարգավորմանը, եզրափակել է դեսպանը։ Եվրոպական դիտորդական առաքելության ամենակարևոր արդյունքը այն է, որ նրանց Հայաստան գալուց հետո հայկական կողմը տարածքային կորուստներ չի ունեցել։ Թերևս հենց դա է, որ մտահոգում է թե Ռուսաստանին, թե Ադրբեջանին։ Հոկտեմբերի 25-ին քաղաքացիական դիտորդական առաքելության ղեկավար Մարկուս Ռիտտերը առաջընթաց անորոշության պայմաններում խորագրով համաժողովին ելույթում նշել էր, որ դիտորդների ժամանումից հետո միջադեպերի թիվը նվազել է, մարդիկ չեն լքում իրենց տները։
Եվ այսպես շարունակում ենք թողարկումը, այժմ ուղիղ տեսակապ ենք հաստատելու Ֆրանսիա, որտեղից իմ զրուցակիցն է լինելու նոր յառաջթերթի խմբագիր Ժիրայր Չոլակյանը։ Բարի երեկո, շնորհակալ եմ մեզ միանալու համար։ Պարոն Չոլակյան, ես մի տեղեկություն կարդամ, Հայաստանի արտգործնախարարը, ինչպես գիտեք, մեկնել է Բրյուսել, մասնակցելու Հայաստան-Եվրամիություն գործընկերության խորհրդի արդեն 5-րդ նիստին, նախորդ տարի տեղի էր ունեցել արդեն նախորդ նիստը, եւ այստեղ էլ հայտարարության մեջ նշվում են տարբեր տնտեսական, քաղաքական հարցեր, ժողովրդավարական ինստիտուտների զարգացման նաեւ հետ կապված, եւ նշում էին, որ Հայաստանը ու Եվրամիությունը նաեւ փորձելու են հասկանալ հնարավոր օրակարգի խորացման հարցերը։ Ինչ ենք սպասում մենք Հայաստան-Եվրամիություն գործընկերության խորհրդի այս հերթական նիստից? Ինչ որ Հայաստանը կսպասի, բնականաբար մենե առաջին հերթին անվտանգության երաշխիքներն են, որովհետև վերջին շրջանի Իլհամ Ալիևի հայտարարությունները, նախքան ընդրությունները արդեն որոշ մտահոգիչ երևույթներ էին եւ մտահոգիչ հայտարարություններ էին, որոնց անդրադարձավ Հայաստանի վարչապետը, արտաքին գործոց նախարարը, ինչպես նաեւ եվրոպացի կարգմը գործընկերներ այդ հայտարարությունները մտահոգիչ կդան, բորել եւ այն։ Ուրեմն հիմնական խնդիրը կմնա Հայաստանի անվտանգության երաշխիքները, մանավանդ այդ պայմաններում մեջ, ուր Միացյալ Նահանգներում մեջ ընդդրություններ կան, եւ եթե Թրամփը ոչ մի ձեւ շահի, բնականաբար այս միջի բանի հարավային Կովկասի քաղաքական հավասարակշռությունը կգնա խախտվիլ ի վնաս Հայաստանի եւ այնուհետեւ Թուրքիան եւ Ադրբեջանը կգնան ավելի լայն հարցագումի եւ դարբեր, ասենք, բարերազմ հրահրելու առիթներ ունենալ։ Իմիջի այլոց պետք է ասել, որ այս շրջանին Արցախի մեջ ռուս դեղագայված զորակունտը, ուրեմն իր 2025-ին պայմանաժամը ավարտելու նարգումի հարցերն է, որ գշոշապեն, ես զարմանալի է, որ դագավին այդ ռուսական զորակունտը դագավին Արցախի մեջ կմնա, ինչ որ մտահոգիչ երևույթ է մանավանդ այս ամերիկյան ընդդրություններու արդյունքի լույսի տակ, որովհետև այդ զորախումբի այդտեղ մնալը Հայաստանի համար, երբ որ ինքը այլևս ոչ մեկ գործառույթ չի կատարեր Արցախայությունը պաշտպանելու եւ այլն, ուրեմն ոչ մեկ առիթի կգտնա այդ զորակունտը օգտվել, գործածվել Հայաստանի մեջ վերստին ռուսական ռուսամետ իշխանություն վերահաստատելու, եթե այդպիսի արիտներ ներգայացին։ Ուրեմն Հայաստանի անվտանգությունը խորքի մեջ գմնա դագավին շատ նուրբ վտանգավոր շրջանի վիճակի մեջ։ Պարոն Չոլակյան, եվրոպական մասնավորապես անվտանգության երաշխիքներ ասելով, մենք առարկայորեն կոնկրետ ինչ նկատի ունենք կամ ինչի ակնկալիք կարող ենք ունենալ։ Առաջին հերթին բնականաբար այստեղ քաղաքացիական դիտարկման խումբն է, որ հայրուր և չնգեր 50 հոգի են, իմա հայրուր 80 հոգի են, որոնք այդ աշխատանքը կկատարեն։ Երկրորդ գան նաև Ֆրանսայի հետ գործընկերությունը, մանավանդ զինամթերքի և պաշտպանական համակարգեր փոխանցելու, և նաև Ֆրանսայի միջոցով Եվրոպայի, ուրեմն, խաղաղության այդ տաշինքի ձիրեն ներս Եվրոպական միության դալիք օգնությունը, որպեսզի Հայաստան կարողանա իր պաշտպանական համակարգերը զորացնել։ Բայց նաև պետք է ասել, որ միայն
Avdocian Zorac Suciună, Cigaia în armia, Simvoragan Oclucea meci, Pătaie Gaina, Dândesagan Oclucea meci, vor de Verceabes, Dândesuciun ne vor, Dândesagan Hamagark ne vor, Paroluciun e, Jovurtim, Zarcațum, Gabahove, e naiv, Hayastani Amad Garevore, ai tândesagan zorac suciunul, vor de Hayastan și-a trist pe două gahiale Rusastanen, e Rusastan și-a mers lăzacner unii astelu Hayastani nerkin ca am ce am vrea. E vorbim în Aisan Pocce, Hava Saragășrelu, care vor hântir coiutiunii Hayastani Garavarcean Timaț. Վարչապետը արդեն որերորդ անգամ հայտարարում է, որ Հայաստանը պատրաստ է այնքան մերձենալ Եվրոպական միության հետ, որքան դա հնարավոր կհամարի Եվրամիությունը, հա? Ըստ ես Եվրամիությունը որքան դա հնարավոր կհամարի, հա? Որոնք են այն գծերը, որտեղից այն կողմ դա արդեն հնարավոր չէ։ Եվրոմիությունը ինք բյուզեր, այսինքն այս ամբողջը գարձեմ հերանգարային ռազմավարություն մնե լա արևմուտքի ընդհանրապես արևմուտքի գողմե, որ Հայաստան դուրսկա ռուսական իշխանության և ռուսական աստեցության կոդի են, ինչպես որ Վրաստանի համար, ուրեմն գարենան այդպես Վրաստան-Հայաստան, Ուկրաինա Վրաստան-Հայաստան նոր կոդիմը, ռազմավարական կոդիմը ստեղծել, որ Ռուսաստանի ասոցիացիան դուրս գա։ Ուրեմն հիմնականի մեջ նպատակը այդ է, բայց որքանով Հայաստան պիտի գարենա իր շահերը համագարկել ռուսական ասոցիացիան հեռանալու, այսինքն դնդեսական բոլոր այդ լծակները նկատի ունենալով Հայաստանի մեջ ռուսական այդ զորակունտ ռազմագայանը նկատի ունենալով, Արցախի մեջ ռուսական ներգայությունը նկատի ունենալով, որոնք բոլորը գաղյալ են և նաև բոլոր այն տաշինքները, որով գգաբեն Հայաստանը Ռուսաստանին։ Հիմա որքանով Հայաստան գտնա այս ամբողջի մեջ հավասարակշռություն գտնել, թե Ռուսաստանի հետ լեզու գտնել, որ կարենա իր հարաբերությունները զարգացնի բազմակողմանի ձևով, ինչպես որ Վարշավետ Պաշինյանը հայտարարեց, որ ինք ոյ մեկ դեղը չի շեղիր, այլ գուզե իր անվտանգությունը ապահովելու համար իր լծակները, իր տաշինքները, գործակիցները բանել, բազմացնել, ուրեմն այդ հնարավորություններում մեջն է, որ բնականաբար Եվրոմիությունը պիտի դեղավորվի, բայց այս ամբողջը նաև ապակային, մոտ ապակային գայանալիք բազմաթիվ աշխարհակաղակական խնդիրներ են գաղյալ է, ուկրաինական պատերազմը, գազայի պատերազմը, Իրանի և Իսրայելի հարաբերությունները, բանի Թուրքիա և Ադրբեջանի բանջարները Հայաստանեն, որքան ուզեն այդ միջանցքը, միջանցքի խնդիրը բարդատրեն, և այս ամբողջի մեջ և ամերիկյան բնականաբար օտանի, այսին ՆԱՏՕ-ի գայունություն են, որովհետև եթե բնականաբար Թրամփը հաջողի, նաև հայտարարեց, որ ինք այլևս ամերիկան պիտի երաշխավոր չդառնա, Եվրոպայի պաշտպանության երաշխավորը պիտի չդառնա, ուրեմն այս ամբողջը բավական բարդ իրավիճակ մը կստեղծեն, և այդ առումով ճիշտ է Վարչապետ Պաշինյանի այդ հայտարարությունը, որ իրենք, այսինքն Հայաստան պատրաստ է մոդենալու այնքան, որ Եվրոամիությունը գտնա իրեն ընդունի, այո, նկատի ունենալով այս բոլոր պարամետրները։ Նաև վարչապետին է քղում անում, այսպես ասենք, հա, բալանսավորված քաղաքականության ոչ մեկից չհրաժարվելու և բոլոր կողմերի հետ աշխատելու տրամաբանության մեջ, բայց հաշվի առնելով այն հանգամանքը, որ Արևմուտքը և Ռուսաստանը բավականին կոշտ դիմակայության մեջ են, արդյոք հնարավոր համարում եք այդ լեզու գտնելու տարբերակը Հայաստանի կողմից։ Եվ մինչև հիմա ամեն բարակայի Հայաստան գրծավ, ասեմ, հակառակ անոր, որ հապկի անդամ է, ամեի անդամ է, և այլն գրծավ,
Evropai Modena. Pați nai vați șat care vor nai varcevedia să vedeți în harța zruiții meci, în căzele vor Evropai e tara pe rutună, e tama barpa, când la inovați, Kozak Sucian, tașinchi, țire, ners, arten, ait, seng, tara pe rutună, gar. Pați energia aici și a da veli zorațaze, ait, tara pe rutună, e naiv, rusastani incă dermă, ce harkelov ir, razmavaragan, bardavoruțiunere, herațaze, aia stă în baș panelul, e ir bardavoruțiunere, se le vor ai taște, până când apar ca gigantul, barabuțiun ci sirer, miști, megiga vor gălărați ne ai barabuțiună. Uremen, euromiuțiună are mult că până când apar porțet, lețne la taște. Այդպեսով գարել է նաև բացատրել այս ամբողջը։ Շնորհակալ եմ դիտարկումների համար։ Հարգելի հեռուստադիտողներ, ուղիղ տեսակապով զրուցում էի նոր Յառաջթերթի խմբագիր Ժիրայր Չոլակյանի հետ։ Եվ ես արդեն, ինչպես նշեցի, Հայաստանի արտգործնախարար Միրզոյանը աշխատանքային այցով մեկնել է Բրյուսել, մասնակցելու Հայաստան-Եվրամիություն գործընկերության խորհրդի 5-րդ նիստին, այն կկայանա փետրվարի 13-ին Միրզոյանի ու Եվրոպական հանձնաժողովի փոխնախագահ Եվրամիության դիվանագիտության ղեկավար Ժոզեփ Բորելի մասնակցությամբ, օրակարգում համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագրի կիրարկման ընթացքին վերաբերող հարցերն են։ Քննարկվելու են նաև անվտանգային իրավիճակը Հարավային Կովկասում ու տարածաշրջանային հարցեր, հանդիպման արդյունք Միրզոյանը, Բորելը հանդես կգան համատեղ մամուլի ասուլիսով։ Ըստ հայկական կողմի Միրզոյանը հանդիպումներ կունենա նաև Բելգիայի արտգործնախարարի ու բարձրաստիճան այլ պաշտոնյաների հետ։ Շաբաթ օրը Բրյուսելը հաղորդել էր, որ Միրզոյանը և Բորելը կանդրադառնան նաև տնտեսական համագործակցության հետ կապված հարցերին, կքննարկեն նաև վիզայի ազատականացման երկխոսության մեկնարկի հեռանկարները։ Նախորդ 4-րդ նիստը կայացել է անցած տարվա հունիսի 27-ից 28-ը։ Եվրամիության հետ հարաբերությունների ամրապնդման առանցքային ուղղությունը բնականաբար Ֆրանսիան է։ Օրերս Փարիզում Արարատ Միրզոյանը հանդիպում է ունեցել Ֆրանսիայի, Եվրոպայի և Արտաքին գործերի նախարար Ստեֆան Սեժուրնեի հետ։ Զրուցակիցները հանգամանալից քննարկել էին փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող հարցերի լայն շրջանակ, անդրադառնալով թե երկողմ և թե բազմակողմ հարթակներում համատեղ սերտ փոխգործակցության հեռանկարներին։ Արարատ Միրզոյանը և Ստեֆան Սեժուրնեն մտքեր էին փոխանակել նաև Հայաստան-Եվրամիություն գործընկերության օրակարգի շուրջ։ Հայաստանի արտգործնախարարը շեշտել էր Եվրոպական միության հետ ինտենսիվ խորացող երկխոսությունը, որը զարգանում է նաև նոր ուղություններով միտված Հայաստանի քաղաքացիների համար շոշափելի արդյունքների ապահովմանը։ Մանրամասն քննարկվել էին Հարավային Կովկասում անվտանգային իրավիճակին վերաբերող հարցեր։ Միրզոյանը ընդգծել էր Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման գործընթացում առանցքային սկզբունքները, մասնավորապես տարածքային ամբողջականության և սահմանների անկախտելիության, ինքնիշխանության անվերապահ հարգման կարևորությունը, ինչպես նաև սահմանազատման հետագա գործընթացը Ալմաաթայի հռչակագրի և ԽՍՀՄ ամենաթարմ ու լեգիտիմ քարտեզների հիման վրա իրականացնելու համար առավել որոշակիություն ապահովելու անհրաժեշտությունը։ Մտքեր էին փոխանակել տարածաշրջանային, տրանսպորտային ու տնտեսական ծրագրերին առնչվող մի շարք հարցերի շուրջ։ Ֆրանսիայի արտաքին գործերի նախարարությունը ամփոփել էր հանդիպման արդյունքները, ընդգծել, թե ֆրանսիացի նախարարը նշում է անվերապահ, լիարժեք ու մշտական հանձնառությունը աջակցելու Հայաստանի ինքնիշխանությանը և անձեռնմխելիությանը։ Ֆրանսիան շարունակում է ավելացնել մարդասիրական աջակցությունը Հայաստանին ու Լեռնային Ղարաբաղից փախստականներին, խոսքը 29 միլիոն եվրո կազմող օգնության մասին է։ Նախարարներն ամփոփել էին Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման ուղղված քննարկումների արդյունքները։ Սեժուրնեն վերահաս ստատել էր Ֆրանսիայի աջակցությունը Եվրամիության ու Միացյալ Նահանգների միջնորդական ջանքերին։ Արդար ու հարատև խաղաղություն կարող է լինել միայն միջազգային իրավունքի, ինքնիշխանության, տարածքային ամբողջականության և երկու պետությունների սահմանների անխախտելիության հարգանքի դեպքում, ասվում էր պաշտոնական Փարիզի հաղորդագրությունում։ Եվս մեկ հետաքրքիր թեմայի մասին, Ադրբեջանում Ռուսաստանի դեսպան Միխայել Եվդոկիմովը հարցազրույց է տվել Իզվեստիա պարբերականին, հայտարել, թե Մոսկվան պատրաստ է առավելագույն աջակցություն ցուցաբերել Երևանին ու Բաքվին խաղաղության պայմանագրի շուրջ բանակցություններում։ Ողջ հարցազրույցում կառուցողական միակ ձևակերպումը
այսքանն էր։ Եվ Դոկիմովը կրկին հիշել է Զանգեզուրի միջանցքի մասին, նշել, թե Ադրբեջանի հիմնական հատվածից մինչև Նախիջևան տրանսպորտային միջանցքի հարցը մնում է չլուծված։ Ըստ Ռուսաստանի դեսպանի, այս թեման շատ կարևոր է ադրբեջանական կողմի համար։ Սա Ադրբեջանի հիմնական տարածքի և Նախիջևանի միջև տրանսպորտային ուղիների առկայությունն է։ Ղարաբաղյան առաջին պատերազմի ժամանակ բոլոր հաղորդակցություններն ընդհատվել են, իսկ Նախիջևան էլեկտրաէներգիայի մատակարարումը դադարեցվել, ուստի Ադրբեջանի համար այս երթուղու անվտանգության հարցը մոտավորապես 46 կիլոմետր վերացական թեմա չէ, այստեղ կան նաև թունելներ, կամուրջ, Ռուսաստանը պատրաստ է իր միջոցներով բավական արագ վերականգնել այս երթուղին։ Տարբեր պատճառներով ինձ համար ոչ այնքան հասկանալի, հայկական կողմը ձգձգում է բանակցությունները, ասում է Հայաստանի դաշնակից երկրի դեսպանը։ Ռուսաստանի դեսպանը փորձագետ չէ, ոչ էլ ազատ ոճի լրագրող, որ իրեն թույլ տա էքստրավագանտ ձևակերպումներ անել։ Նա պաշտոնի բերումով պարտավոր է ստորակետի ճշտությամբ հավատարիմ մնալ իրավական ուժ ունեցող փաստաթղթի սահմանումներին, որի դեպ, ինչպես ինքն է խոստովանել, անձամբ Ռուսաստանի նախագահ Պուտինն է հեղինակել ու վավերացրել իր ստորագրությամբ։ Նոյեմբերի 9-ի հերակողմ հայտարարության 9-րդ կետով Հայաստանը երաշխավորում է Ադրբեջանի արևմտյան շրջանների ու Նախիջևանի միջև հաղորդակցությունը։ Բաքվում Ռուսաստանի դեսպանն ինչու է խմբագրում իր իսկ նախագահի կազմած և երեք կողմերի առաջնորդների մակարդակով վավերացված տեքստը։ Ընդ որում, անոնսավորելով, որ Թուրքիան դեպի Նախիջևան երկաթուղի է կառուցում, ինչը թույլ կտա, որ Ռուսաստանը բեռնափոխադրումներ իրականացնի Թուրքիա, Ադրբեջանի և Նախիջևանի տարածքով։ Այս ձևակերպումը հիմնովին փոխում է Ադրբեջանի արևմտյան շրջաններ Նախիջևան հաղորդակցության իմաստը։ Հասկացվում է, որ Հայաստանի հարավում երկաթուղային հաղորդակցություն ստեղծելու գլխավոր շահառուն Ռուսաստանն է կամ Մոսկվան Բաքվից առնվազն ոչ պակաս է հետաքրքրված այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի գործարկմամբ։ Բաքվում Ռուսաստանի դեսպանի հարցազրույցը կազմակերպվել է մի փուլում, երբ հետաձգվել է Ռուսաստանի նախագահ Պուտինի Թուրքիա այցը։ Թուրքիայի հետ հարաբերությունները Ռուսաստանի համար չափազանց էական են։ Բաքվում Ռուսաստանի դեսպանի հարցազրույցը պարզ առաջարկություն է Անկարային, որ Մոսկվան պատրաստ է նույնիսկ իր միջոցներով վերականգնել Հայաստանի հարավում խորհրդային ժամանակների երկաթ գիծը։ Դեսպանը Հայաստանին կշտամբում է իրեն անհասկանալի պատճառով բանակցությունները ձգձգելու համար։ Պետք է հասկանալ, որ Մոսկվան Անկարային խոստանում է բավարար ազդեցություն գործել Երևանի նկատմամբ։ Այդ հարցը համաձայնեցնելու համար է արդյոք փոխարտգործնախարար նույն Գալուզինը Եռակոմ հանդիպման հարթակ առաջարկում։ Ըստ երևույթին, Բաքուն Մոսկվայի նախապայման է առաջարկել, կապահովի Ռուսաստան-Իրան տրանզիտը, եթե Ռուսաստանը Երևանին համոզի բացել այսպես կոչված Զանգեզուրի միջանցքը այն պայմաններում, որ ադրբեջանական կողմի համար չափազանց կարևոր են։ Ռուսաստանի արտգործնախարարության մամուլի խոսնակ Զախարովան հիշեցնեմ, նոյեմբերի կեսերին մեկնաբանել էր Հայաստանի կառավարության որոշումը, ըստ որի միջազգային հաղորդակցության ուղիների անվտանգությունը ապահովելու համար ազգային անվտանգության կազմում հատուկ ստորաբաժանում է ստեղծվել։ Զախարովան ասել էր, թե ըստ Եռակողմ համաձայնագրի Ադրբեջանի և Նախիջևանի ինքնավար հանրապետության միջև տրանսպորտային հաղորդակցության վերահսկողությունն իրականացնելու է Ռուսաստանի սահմանապահ դաշնային ծառայությունը։ В частности, отвечая на ваш вопрос относительно создания в структуре СНБ Армении спецподразделения по охране коммуникации, хотела бы обратить, опять же, внимание на то, что в соответствии с упомянутыми трехсторонними договоренностями контроль за транспортным сообщением между Азербайджаном и Нахичеванской автономной республикой призваны осуществлять органы пограничной службы ФСБ России. Руководствовали задачей разблокирования Армении и когда содействовали перезапуску диалога между Ереваном и Анкарой, я напомню, что первая станочная встреча спецпредставителей Турции и Армении по вопросам нормализации двусторонних отношений состоялась 14 января 2021 года, прошла она в Москве. И, мне кажется, еще одной хорошей площадкой, позволяющей самим странам региона и их соседей вырабатывать взаимоприемлемые решения, мы считаем консультативную региональную платформу 3+3, которая вот тоже недавно использовалась для встречи министров. Ожидаем, что в ходе следующего заседания платформы в 2024 году в Турции будет рассмотрена и транспортная тематика. В рамках данного формата конструктивное предложение Еревана уверенно будут востребованы.
Հայաստանի արտգործնախարարությունը արագ արձագանքել է Զախարովային, արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Անի Բադալյանի պարզաբանման մեջ ասվում էր, թե տարածաշրջանային կոմունիկացիաների բացման դեպքում Հայաստանը իր տարածքում իր պետական ինստիտուտների միջոցով պետք է իրականացնի սահմանային մաքսային հսկողություն։ Ըստ խոսնակի, դա ակնհայտ է դառնում Հայաստանի կառավարության վերջերս հրապարակած խաղաղության խաչմերուկ նախագծի հիմնական սկզբունքներից։ Հայաստանի Հանրապետությունը երբևէ որևէ փաստաթղթով չի համաձայնվել իր սուվերենության որևէ սահմանափակման եւ իր սուվերեն տարածքի որևէ հատվածի վրա երրորդ երկրի վերահսկողություն հաստատվել չի կարող, շեշտել է Բադալյանը։ Ադրբեջանի նախագահ Նամանորից հետո տեղական հեռուստաալիքներին տված ծավալուն հարցազրույցում հայտարարել էր, եթե Զանգեզուրի միջանցքը չբացվի, Ադրբեջանը Հայաստանի հետ սահմանը որևէ այլ կետում չի բացի, ըստ Ալիևի այդ դեպքում Հայաստանը ավելի շատ վնաս կգրի, քան օգուտ։ Ալիևը պնդել էր, որ մարդիկ ու բեռներն Ադրբեջանից Ադրբեջան պետք է անցնեն առանց ստուգումների։ Вы, наверное, тоже хорошо знаете, что это невозможно. Думаю, это просто пиар-акция. Как вы знаете, Армения не выполняет одно положение трехстороннего заявления от 10 ноября и фактически пренебрегает своими обязательствами. Именно поэтому они выдвинули такое предложение, чтобы прикрыть этот факт и одновременно стереть слова «Зангезурский коридор». Выражение «Зангезурский коридор» их очень раздражает. И когда я говорю, что коридор не ставит под сомнение суверенитет какой-либо страны, ведь есть же коридор север-юг, который проходит через территорию Азербайджана. Это же не означает, что наш суверенитет ставится под сомнение в этом случае. Есть, наконец, коридор восток-запад. Но почему-то в Армении слово «коридор» вызывает немного другое к себе отношение. Поэтому его сначала назвали армянским перекрестком, а потом перекрестком мира. Но на самом деле это не более чем пиар-акция. Прежде всего, они должны предоставить нам беспрепятственный проход на участке между Зангиланом и Ордубадом. Это их обязательство. Я уже говорил, и хочу сказать еще раз, что грузы, граждане и автотранспортные средства, следующие из Азербайджана в Азербайджан, должны проходить свободно, не подвергаясь каким-либо досмотрам и не привлекаясь к таможенному администрированию. Что касается грузов из других стран, например, грузов из Средней Азии в Турцию по территории Армении, или даже каких-то грузов из Азербайджана в Турцию, то, конечно, все таможенные пошлины должны быть оплачены. Так что это очень справедливая позиция. Тут важен еще один вопрос – безопасность этой дороги. Я неоднократно говорил руководству Армении, что гарантии Армении нам недостаточно. В заявлении от 10 ноября указано, что российские пограничники осуществляют охрану и контроль на участке в 42-43 километра, и это обязательство должно быть выполнено. Армения же хочет избежать исполнения этого пункта соглашения, но это тоже нелогично, потому что российские пограничники находятся в аэропорту Еревана, на границе Армении с Ираном и Турцией. Почему они могут там быть, а здесь нет? Это просто предлог, чтобы держать дорогу закрытой. Ալիևից հետո Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովն ամփոփիչ ասուլիսում հայտարարել էր, թե Երակոմ հայտարարությունում Զանգեզուրի միջանցքի մասին երբեք խոսք չի եղել։ Միևնույն ժամանակ պնդել իր ենթակայի ասածը, որ հաղորդակցության ուղիները պետք է վերահսկեն ռուս սահմանապանները։ Օրերս էլ գերմանական ՑԴՖ լրատվականին Ադրբեջանի նախագահի օգնական Հիքմետ Հաջիևը հայտարարել էր, թե հույս ունեն, որ Հայաստանը կկատարի իր պարտավորությունները։ 2020 թվականի Երակոմ համաձայնագրի մեջ Հայաստանը համաձայնվել է Ադրբեջանին տալ անխոչ ընդդոտ ուղի դեպի Նախիջևան, բայց դեռ չի կատարել այս պայմանավորվածությունները, ասել էր նա։ Հայաստանը, սակայն, բազմիցս նշել է, թե ճանապարհները և սահմանները պետք է բացվեն, բայց հիմնվելով երկրների տարածքային ամբողջականության, ինքնիշխանության ու իրավազորության սկզբունքների վրա։ Եվ սահմանները պետք է բացվեն, բայց 4 սկզբունքի հիման վրա։ Որոնք են այդ սկզբունքները։ Սուվերենությունը, այսինքն ինչ նշանակում սուվերենություն, որ ինքնիշխանությունը կասկածի տակ չպտի դրվի այդ ճանապարհների շահագործման։ Երկրորդ իրավազորությունը, որն է իրավազորությունը, որ մենք ունենք սահմանի հատման կանոններ, որ այսօր Հայաստանի սահմանը հատող բոլոր քաղաքացիները, Հայաստանի քաղաքացի լինեն թե այլ երկրի, այդ կանոնները պահպանում են։ Այնտեղ անձնագրային հսկողություն եւ այլ եւ այդպես շարունակ։ Այդ կանոնները պետք է իրավազորության ներքո պահպանվեն։ Ընդ որում Ադրբեջանը հետեւյալն է ասում, ասում է, մենք ուզում ենք անխոչնդոտ տեղաշարժ։ Մենք դեմ չենք անխոչնդոտ տեղաշարժին, բայց անխոչնդոտ տեղաշարժը չի նշանակում օրենսդրության շրջանցմամբ տեղաշարժ։
Ես ձեզ մի բան ասեմ, ոնա կա ազատ տեղաշարժի իրավունքը, ճիշտ է, Հայաստանի Հանրապետությունում։ Հենց բերեմ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների օրինակը։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները Հայաստանի Հանրապետության տարածքում տեղաշարժվում են ազատ եւ անխոչնդոտ։ Բայց դա չի նշանակում, որ տեղաշարժվում են Հայաստանի օրենսդրության շրջանցմամբ։ Այսինքն մենք, ես այսօր եկել եմ Գավառ, մենք բոլորս, բոլորը երթևեկում են, ինչ են անում, կանգնում են կամ չեն կանգնում, բոլորը գործում են Հայաստանի Հանրապետության օրենսդրության շրջանակում։ Այդպիսի անկյուն Հայաստանի Հանրապետությունում չկա, որ օրենսդրությունը եւ իրավազորությունը Հայաստանի չի գործում, բայց դա չի նշանակում, որ այդ մարդկանց տեղաշարժը խոչընդոտված ընդհակառակը տեղաշարժի սկզբունքներից մեկը ազատ տեղաշարժի իրավունքն է։ Եվ նույնն էլ մենք առաջարկում ենք Միջայլոց ռեգիոնալ տարածաշրջանային տրամաբանությամբ։ Հայաստանում Ռուսաստանի դեսպան Սերգեյ Կոպիրկինը Սպուտնիկ ռադիոկայանին հարցազրույց հետվել հայտարել, թե հայ-ռուսական հարաբերություններն ամրության ստուգում են անցնում, անցած տարին բարդ էր։ Դիվանագետի խոսքով հայտնի է, որ հայկական ղեկավարությունը հիմա հարցականի տակ է դրել անվտանգության ապահովման այն բանաձևը, որը գործում էր մինչ օրս եւ այդ ոլորտում դիվերսիֆիկացման ուղղություն է վերցրել։ Այս ամենը չէր կարող չանրադառնալ մեր հարաբերությունների մթնոլորտի վրա, ուղղակի պետք է ասեմ, որ հիմա այդ հարաբերությունները հյուրատեսակ ամրության փորձություններ են անցնում, նշել է դեսպանը։ Կոպիրկինը նաև հայտարել է, թե Մոսկվայի համար ոչ բարեկամական արտաքին ուժերը փորձում են Ռուսաստանի շահերի դեմ աշխատել Հարավային Կովկասում։ Դիվանագետի խոսքով այստեղ խառնակցություն մցնելու տարածաշրջանն ինչ որ մեկի կոնյուկտուրային աշխարհակահաղական նպատակներով օգտագործելու ցանկացած փորձ կարժանանա Ռուսաստանի կոշտ հակազդեցությանը։ Ինչ խոսք, Ռուսաստանի դեսպանի խոսքերը բավականին գեղարվեստական են հնչում, ինչի հարցում իհարկե մեղմասած հնարավոր չէ չգնահատել ռուսական մեծագույն տաղանդը։ Ամբողջ հարցը այն է, սակայն, որ ինչքան մեծ է ռուսական գեղարվեստական տաղանդը, այնքան էլ մեծ է եղել Հայաստանում ռուսական իրական քաղաքականության դիվանագիտության տապալումը, որի շղթայի մի մասնիկն էլ հենց դեսպան Կոպիրկինն է։ Ընդ որում Կոպիրկինը Հայաստանում սկսելով իր պաշտոնավարումը հենց ինքն է խոստովանել այդ տապալման մասին, Հայաստանում ռուսական քաղաքականության համար փափուկ ուժի անհրաժեշտության մասին իր հոդվածով, որի մասին այսօր գուցե ինքը չի էլ հիշում։ Խոսել Հայաստանում ռուսական քաղաքականության փափուկ ուժի անհրաժեշտության մասին դիվանագետորեն նշանակում էր խոսել պարզապես քաղաքականության բացակայության մասին, որովհետև քաղաքականությունն ինքնին, հատկապես ուժային կենտրոնների պարագայում, փափուկ ուժն է, առավելևս այնպիսի նուրբ եւ զգայուն ռեգիոններում, ինչպիսին Կովկասն է։ Խոսելով դրա անհրաժեշտության մասին, Կոպիրկինն ընդհանրապես կամաթեական արձանագրել է, որ չկա քաղաքականություն եւ պետք է մշակել ու ստեղծել այդ քաղաքականությունը։ Այլ հարց է, որ Կոպիրկինն ինքն էլ չի զբաղվել դրանով, թեև պատճառը անշուշտ ավելի խորն էր եւ դրա պատասխանատուները իհարկե գտնվում են Մոսկվայում։ Այնտեղ են համարել, որ Հայաստանն իրենց գրպանում է, որ հայ ժողովրդի գիտակցությունը իրենց գրպանում է, եւ իհարկե եղել է այստեղից այդ հանգամանքը հավաստիացնողների մի մեծ բանակ, որ վարձատրվել է իրականում հայ-ռուսական հարաբերության կառուցման համար, սակայն փաստացի վայելել լոկ Հայաստանից Ռուսաստան գրպանային հավաստիացումներ հասցնելու գործով։ Հայ-ռուսական հարաբերությունը չի կարող ենթարկվել փորձության, որովհետև փորձության չի կարող ենթարկվել մի բան, որը չկա, եւ այդ բացակայությունը կամ հարաբերություն ասվածը իրականում փչված փուչիկը պայթեց այն ժամանակ, երբ Ռուսաստանը վճռորոշ ճակատամարտ սկսեց ուկրաինական ուղղությամբ։ Պարզվեց, որ այլ ուղություններով եւ մասնավորապես Կովկասի Հայաստանի ուղությամբ Ռուսաստանը չի ունեցել քաղաքականություն եւ ընդհանրապես ռեսուրսային հնարավորությունների նվազեցումը պայթեցրեց այդ քաղաքականության արկայության, հետեւաբար հայ-ռուսական հարաբերության արկայության մասին փուչիկը։ Այն դեպքում, երբ այդ հարաբերությունը պետք է տարիների ընթացքում ձևավորվեր շահերի այն փոխադարձ ճանաչումով, հարգանքով, որոնք կապահովեին կենսունակություն բարդ ժամանակահատվածում, այժմ չկա փորձություն եւ քաղաքականություն ու դիվանագիտության մասով հայ-ռուսական հարաբերությունը այսօր առավելքան երբևէ նմանվում է պարզապես հայտնի դաշտագլոր բույսին, որը գործնականում զուրկ լինելով արմատից գլորվում է ըստ Կամու
ճգնության եւ ուղղության, որովհետեւ դեսպան Կոպիրկինը եւ նրա նախորդների գերակշռող մասը Մոսկվայում իրենց ղեկավարության հետ մեկտեղ առ այսօր զբաղվել են ոչ թե երկկողմ հարաբերության կանաչապատման ու բարեկարգման բուն գործով, որը կրկնեմ անխուսափելիորեն ենթադրելու էր շահերի եւ հետաքրքրությունների փոխադարձ ընկալում եւ հարգանք, այլ մեծապետական միահեծան ակնկալիքներ ձևավորելով։ Անդրադառնանք մեկ այլ թեմայի։ Կոնգրեսի հայկական հարցերով հանձնախմբի համանախագահ Ֆրենկ Փալոնը Գեբ Ամոյի, Մայք Լոլերի, Գազ Բիլիար Քիսի հետ միասին ներկայացուցիչների պալատեն ներկայացրել Հայաստանի պաշտպանության ակտ օրինագիծը, որով առաջարկվում է կասեցնել ազատության նաճակցության ակտի 907-րդ բանաձևի չեղարկման լիազորությունը։ Ալիևը խախտեց միջազգային իրավունքը նախորդ տարի Արցախի վրա մահաբեր հարձակման հրաման տալով։ Նա մինչ օրս որևէ լուրջ հետևանքների չի բախվել իր ցեղասպան արշավի համար, որը հանգեցրել է 120 000 հայերի տեղահանման իրենց պատմական հայրենիքից, թեև պարզեր, որ հարցակումը անխուսափելի է։ Վաղուց ժամանակն է, որ Միացյալ Նահանգների միջոցներ ձեռնարկի Ալիևին պատասխանատվության ենթարկելու համար, X-ի միկրոբլոգում գրել է Ֆրենկ Փալոնը։ Նոյեմբերին Միացյալ Նահանգների կոնգրեսի արտաքին հարաբերությունների հանձնաժողովում կայացել էին Լեռնային Ղարաբաղի ապագան խորագրով լսումներ, որտեղ հիմնական զեկուցողը եղել էր Պետքարտուղարի Եվրոպայի ու Եվրասիայի հարցերով օգնական Ջեյմս Օբրայենը։ Նա նշել էր, թե Միացյալ Նահանգները եւ Եվրամիությունը ցանկանում են, որ Հայաստանը մերձենա անդրատլանտյան դաշնակիցների հետ եւ սխեմա են մշակում դա ապահովելու համար։ Նա նշել է, թե մի քանի օր առաջ խոսել է վարչապետ Փաշինյանի հետ քննարկել այդ հարցերը։ Օբրայենը նշել էր, թե Միացյալ Նահանգները պետք է հստակ ուղեր ցղի Ալիևին, որ ուժի կիրառումը Հայաստանի ինքնիշխան տարածքի ներառյալ Սյունիքի նկատմամբ լիովին անընդունելի կլինի։ Բոլոր շփումներում իրենք հստակ ազդակներ են հղել Ադրբեջանին, որ Հայաստանի ներսում ուժի կիրառումը լիովին անընդունելի է։ Պետքարտուղարությունը փոխպետքարտուղարը նշել էր, թե Բաքվին զգուշացրել են, որ հարաբերությունները չեն կարգավորվի, քանի դեռ խաղաղության բանակցությունները հաջողությամբ չեն պսակվել։ Մենք հստակ ասել ենք, որ սեպտեմբերի 19-ից հետո Ադրբեջանի հետ ոչինչ բնականոն չի շարունակվի եւ եթե մենք խաղաղության ուղիով առաջընթաց չտեսնենք։ Այս ընթացքում մենք չեղարկել ենք մի քանի բարձր մակարդակի այց, դատապարտել ենք գործողությունները։ Սակայն 907-րդ բանաձևի կիրառման արգելքի որոշումը կկայացվի առաջընթացը քննարկելուց հետո, նշել է Օբրայենը։ 1992 թվականի օգոստոսի 11-ին Միացյալ Նահանգների կոնգրեսն ընդունել է արտաքին գործառույթների արտահանման ֆինանսավորման ու հարակից ծրագրերի հատկացումների մասին օրենքը, հակիրճ ազատության նաճակցության ակտ։ 1997 թվականին սենատոր Սեմ Բրաուն Բեքի նախաձեռնությամբ սենատի օրակարգ է մտել եւ ընդունվել ազատության աջակցության ակտի 907-րդ հոդվածը, որը փաստացի խիստ սահմանափակումներ է դնում Ադրբեջանին ամերիկյան պաշտոնական օգնության համար։ Երկար տարիներ Միացյալ Նահանգների նախագահները կասեցնում էին 907-րդ բանաձևի գործողությունը, թույլ տալով Ադրբեջանին օգնություն տրամադրել։ Այս տարի արգելքը չի կասեցվել։ Վերլուծաբան Ռիչարդ Կիրակոսյանը դեռ օգոստոսին էր տեղեկացրել, որ Միացյալ Նահանգները չի շտապում այդ կասեցումը իրականացնել։ Քլինթոնից մինչև Օբաման եւ այլն նախագահական հրահանգներով կասեցնում էին այն, թույլ տալով Ադրբեջանին օգնություն տրամադրել, չնայած 907-րդ հոդվածին։ Aid to Azerbaijan despite 907. What's happening now, however, is the United States is Սակայն այժմ տեղի է ունենում այն, որ Միացյալ Նահանգները չի շտապում այդ կասեցումը իրականացնել։ Ավանդաբար դա արվում է հունիսին։ Հիմա դա արդեն ուշացել է եւ դա մատնանշում է 3 հատուկ գործոններ, որ բացատրում են թե ինչու։ Նախ Միացյալ Նահանգները շատ լծակներ չունի։ 907-րդ հոդվածը Ադրբեջանի նկատմամբ լծակի հազվագյուտ օրինակ է, որն այժմ ԱՄՆ-ն օգտագործում է։ Երկրորդ կարևոր տարն այն է, որ Պենտագոնի համար է, ԱՄՆ-ի զինվորականների համար Ադրբեջանը այժմ շատ ավելի պակաս կարևոր է, շատ ավելի քիչ ռազմավարական նշանակություն ունի Աֆղանստանից ԱՄՆ-ի դուրս գալուց հետո։ Սա Ադրբեջանին զրկում է նաև Պենտագոնի աջակցությունից Վաշինգտոնում։ Բայց երրորդ պատճառը ամենահետաքրքիրն է։ Ամերիկյան զայրույթը եւ հիասթափությունը ոչ միայն Լաչինի միջանցքի շրջափակման առնչությամբ է, այլ նաեւ կապված է Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարների միջև բանակցությունների Վաշինգտոնի վերջին փուլի հետ։ Բայդենի վարչակազմը եւ պետքարտուղար Բլինքենը Ադրբեջանից ավելին էին սպասում, եւ հենց ադրբեջանական կողմն էլ չկարողացավ արդարացնել այդ սպասումները։
Միացյալ Նահանգների կոնգրեսը հաստատել է Թուրքիային 40 նոր F-16 գործանիչների վաճառքի եւ գործող գործանիչների արդիականացման գործարքը։ Անկարայում ամերիկյան դեսպանատունը մեծ առաջընթաց է գնահատել այդ քայլը։ Թուրքիայի F-16-ների պարկը չափազանց կարևոր է ՆԱՏՕ-ի ուժերի համար, դաշնակիցների միջև ապագա օպերատիվ համապատասխանեցումը ապահովելու համար։ Մեջ բերել է դեսպանատունը դիվանագիտական առաքելության ղեկավար Ջեֆրի Ֆլեյքի խոսքը։ 2023 թվականի հուլիսին Շվեդիայի Հայտի բան որ համաձայնեցումից հետո Էրդողանը հայտարարեց, թե Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը դրական է արձագանքել Թուրքիային F-16 գործանիչներ վաճառելու հարցին։ Հիմա ըստ Էրդողանի Բայդենի վարչակազմը կողմ է 20 միլիարդ դոլարանոց ծրագրին։ Ըստ Սպիտակ տան երկու առաջնորդները երեք քննարկել են Շվեդիայի հնարավորինս արագ անդամակցությունը եւ ՆԱՏՕ-ի հետ Թուրքիայի փոխգործակցությունը խորացնելու հարցերը։ Թուրքիային գործանիչներ փոխանցելու գլխավոր խոչընդոտը ամերիկյան կոնգրեսն էր, ավելի ճիշտ սենատը Արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախկին նախագահ Բոբ Մենենդենսը, որը բազմիցս կտրուկ հայտարարություններ էր արել, թե արգելելու է F-16-երի գործարքը, քանի որ Թուրքիան չի կարգավորել հարաբերությունները Հունաստանի եւ մյուս հարևանների հետ։ Ըստ Մենենդենսի, եթե Բայդենի վարչակազմը ուղի գտնի ապահովելու, որ Թուրքիայի ագրեսիան իր հարևանների դեմ, որը վերջին մի քանի ամիսների ընթացքում լռում էր, դադարեցվի, հնարավոր կլինի։ Նա նաեւ ասել էր, որ պետք է ճանապարհ լինի Հունաստանի անվտանգությունն ամրապնդելու եւ երաշխիքների ապագա գործողությունների համար։ Մենենդենսը ստիպված էր լքել հանձնաժողովի նախագահի պաշտոնը, երբ նրա եւ իր հայազգի կնոջ Նադին Արսլանյանի դեմ քրեական վարույթ հարուցվեց կոռուպցիոն մեղադրանքներով։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը իր հերթին Հունգարիայից ժամանակ նշել էր, թե Թուրքիային ամերիկյան F-16 գործանիչների վաճառքի դրական քայլը եւ Կանադայի զենքի վաճառքի ըմբարգոյի չեղարկումը կօգնեն Թուրքիային խորհրդարանին առաջընթացի հասնել ՆԱՏՕ-ին Շվեդիայի անդամակցության հայտը վավերացնելու համար։ Պետքարտուղարության խոսնակ Մեթյու Միլլերը նույն օրը հայտարարեց, թե ամերիկյան արտաքին գերատեսչությունը դեմ չէ Թուրքիայի F-16 գործանիչների վաճառքին, սակայն Անկարային հիշեցնում է, որ կոնգրեսը հարցը կապում է Շվեդիայի ՆԱՏՕ-ին միանալու խնդրի հետ։ Գործանիչների գործարքի համար Միացյալ Նահանգները մի պայման ուներ, որ Թուրքիան նաև հրաժարվի ռուսական S-400-երի նախագծից։ Ըստ ամենայնի, Թուրքիան կատարել է Վաշինգտոնի պահանջը։ Այժմ այս հետաքրքիր թեմայի շուրջ զրուցելու եմ ին հաջորդ հյուրի հետ, մեզ է միացել թուրքագետ Նելի Մինասյանը, բարի երեկո, Տիկին Մինասյան, սկսենք այս արդեն գործարքից, հա, F-16-ների բավականին խմորված երկար պատմություն ունեցող, ինչ նոր իրավիճակ է ստեղծում F-16-ների կարծես, թե արդեն հանգուցալուծման է հասնող այս գործարքը։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավերի համար։ Տեսեք, F-16-երի ուրեմն գործարքը ստեյության Թուրքիայի կատարած առևտրի մի մասն է, երբ որ Շվեդիայի անցյան դիմաց ի վերջո ուրեմն ամերիկյան կողմը, կոնկրետ այս դեպքում Սենատը որոշեց հաստատի F-16-երի վաճառքը թուրքական կողմում։ Բայց որոշակի այսպես վերապահումով այնտեղ նշվում է, որ այդ ուրեմն գործանիչները չեն օգտագործվելու հարևանների դեմ, մասնավորապես նշվում է Կիպրոսը, Հունաստանը եւ Հայաստանը, սա շատ հետաքրքիր է, եւ երկրորդ նայն է, որ Հուրիեթ թերթի տեղեկություններով նոր պետք է սկսվի այդ գործանիչների արտադրության այսպես գործընթացը, որոնք որ 2028 թվականից շուտ ըստ էության Թուրքիան չի ստանա։ Իհարկե ունեցած 16-ի ուրեմն պարկը այսպես կարողանա արդիականացնել, որտեղ արդիականացման համար նախ հատեսված համակարգերը Թուրքիան ավելի շուտ կստանա, խոսում է 2025 թվականը, բայց ըստ էության գործանիշները Թուրքիան կամ բավականին ուշ։ Այստեղ գիտեք ամենակարևոր հարցը, թե այդ F-16-երի ստանալուց հետո ուժային ինչպիսի բալանս, հա, կստեղծվի Թուրքիայի շուրջ։ Ուրեմն ուժային բալասի տեսանկյունից ստեյցյան Թուրքիայի օգտին մեծ ինչ-որ առավելություններ նկատելի չեն, որովհետև նույն Միացյալ Նահանգների այդ նույն փաթեթով Հունաստանի տրամադրում է F-35-եր, այսինքն այս առումով ստեյցյան ապահովելով Հունաստանի գերակայությունը
օթային, այսպես ռազմաօթային տարածքի մեջ Թուրքիայի նկատմամբ։ Հետևաբար ամբողջությամբ դարձել որպես հաջողված քաղաքական, այսպես քայլ Թուրքիայի համար, իմ կարծիքով ուրեմն ամբողջական չի լինի։ Իսկ այսքան չարչրկված այդ ռուսական S-400-ի թեմաները ինչ են լինելու։ Արդյոք Թուրքիան կհրաժարվի դրանից կամ կփոխանցի օրինակ երրորդ երկրի Ադրբեջան։ Անկեղծ ասած, ես չեմ կարծում, որ կփոխանցի երրորդ երկրին, առավել ևս Ադրբեջանին։ Ինչ այլոց, երբ որ Նուլանդը Թուրքիայում էր մի քանի օր առաջ, այնտեղ կրկին խոսվեց այդ S-400-ների մասին։ Եվ Նուլանդը մի հետաքրքիր հայտարարություն արեց, որ եթե Թուրքիան հրաժարվի այդ ԲՄՆ հոբ համակարգերից և Միացյալ Նահանգների պահանջը այն է, որպեսզի այդ համակարգերը հանձնվեն իրեն։ Եվ ինչ այլոց ասում, այդ համակարգերը տեղակայված են ամերիկյան ռազմաբազայում, Թուրքիայում գտնվող։ Եվ դրա դիմաց նշելով, որ շատ հնարավոր է, որ Թուրքիային հետ կվերադարձնեն F-35-երի ուրեմն ծրագիր։ Ինչ այլոց ասեմ, այսօրվա F-16-երը, ինչը որ Թուրքիան ստեյության ստացավ, դրանց փոխարեն Թուրքիան իրականում պետք է ստանար F-35-եր, որտեւ ինքը հենց այդ ծրագրին է, ծրագրի մասնակիցներ եւ ընդ որում դրա համար կատարել է նաեւ վճարումները, եւ տեսեք, այս ամբողջ գործընթացի ընթացքում հիմնականում իհարկե ռուսական հոբ հավաքարկերի հետ կապված Թուրքիային հանեցին F-35-երի ծրագրից, եւ ստեյության այս ամբողջի արդյունքում Թուրքիան ստացավ միայն F-16-եր։ Եւ պետքի նույնպես այս շրջակայական մամուլում ավելի քննարկում էր, որ առաջարկել եղել այդ համակարգերը հանձնել Ուկրաինային։ Բայց իմ կարծիքով ամենակարևոր խնդիրը այստեղ կլինի այն, որ այդ համակարգերը ստեյության Միացյալ Նահանգները փորձեն պես անել, որպեսզի անձնվեն իրեն, թեև մեծ հաշվով ստեյության թուրքական կողմը գուցե նաև ամերիկացիների մասնակցությամբ արդեն իսկ անհրաժեշտ ուսումնասիրությունները կատարել է այդ համակարգերի հետ կապված։ Դիկին Մինասյան, իսկ ձեզ ինչու է պարբերաբար հետաձգվում Պուտինի այցը Թուրքիա, ինչ խնդիրներ կան, ինչ պայմանավորվածություններ ի վերջո չեն կարողանում վերջնականացնել, արդյոք կապ ունեն այսպիսի գործարքներն արևմուտքի հետ։ Ես կարծում եմ, որ ուղղակի կապ ունեն արևմուտքի հետ այդ ուրեմն այցելությունների հետաձգումը։ Տեսեք, ամենապարզ ուրեմն առումով երկրի նախագահի այցելությունը որևէ երկիր, ընդհանրապես միջազգային հարաբերություններում, դա նշանակում է, որ այցը պետք է ավարտվի բավականին լուրջ բնույթի փաստաթղթերի ստորագրմամբ, որոնց շուրջ բնականաբար աշխատանքները տարվում են, հա, բավականին տևական ժամանակ։ Նույնը նաև վերաբերում է Ռուսաստան-Թուրքիա հարաբերություններին, այստեղ ևս կան բավականին մեծ, այսպես, դաշտեր, ոլորտներ, որտեղ որ տարվում են աշխատանքներ, եւ ստեյության Ռուսաստանի նախագահ Պուտինի այցելությունը Թուրքիա պետք է ավարտվի նմանատիպ փաստաթղթերի ստորագրմամբ։ Այստեղ հիմնականում թե թուրքական մամուլը եւ թե ստեյության ռուսական մամուլը խոսում են մի շարք կարևոր խնդիրների մասին։ Առաջին ուրեմն առաջին տեղում գտնվում է գազային հաբի ուրեմն ստեղծման այդ խագիծը կամ նախաձեռնությունը, ուրեմն շատ կարևոր է նաև միասնական ինչ-որ բանկային համակարգի ձևավորում, որից կկարողանան օգտվել Ռուսաստանի փակածները, եւ այստեղ նաեւ առևտրաշրջանառությանն է վերաբերվում եւ այլն։ Այսինքն այս երկու հիմնական խնդիրներն էին դրված դատելով ստեյության մամուլի ուրեմն հրապարակումներից, բայց միաժամանակ նույն ռուսական կողմը նշում է անընդհատ, որ արևմուտքից Թուրքիայի վրա ահռելի ճնշումներ կան,
որպեսզի Թուրքիան Ռուսաստանի հետ իր համագործակցությունը սահմանափակի։ Եվ այստեղ շատ հետաքրքիր է, որ թուրքական կողմում հաճախ գրում են, որ այդ ճնշումներն այնքան լավ են հասնում, որ Միացյալ Նահանգները թուրքական բանկերին, առաջին բանկերին ընդգրկել է պատժամիջոցների ուրեմն ցուցակում հենց Ռուսաստանի հետ, հա, ուրեմն գործունեությունը իրականացնելու համար։ Եվ իմ կարծիքով այս հարցերի հետ կապված չեն ձեռք բերվել կոնկրետ պայմանավորվածություններ, դրա համար Պուտինի այցը, ուրեմն Թուրքիա կրկին հետաձգվեց։ Այստեղ իհարկե կա նաև սիրիական խնդիրը, կա անշուշտ Հարավային Կովկասը եւ այլ խնդիրներ, բայց իմ կարծիքով այսօրվա իրադարձությունների համապատկերում ամենակարևորը հենց այդ երկու խնդիրներն են։ Շնորհակալ եմ մեկնաբանությունների համար, հարգելի հեռուստադիտողներ, ուղիղ տեսակապով զրուցում եմ թուրքագետ Նելի Մինասյանի հետ։ Եվ այժմ մի հակիրճ, բայց շատ կարևոր տեղեկատվություն։ Հայաստանի փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը մեկնում է Իրան, մասնակցելու Հայաստանի և Իրանի միջև համատեղ միջկարաբարական հանձնաժողովի 18-րդ նիստին, պատվիրակության կազմում ընդգրկված է 15 մարդ, այդ թվում փոխարտգործնախարար Վահան Կոստանյանը, առողջապահության փոխնախարար Լենա Նանուշյանը, էկոնոմիկայի փոխնախարար Նարեկ Տերյանը, տարածքային կառավարման ու ենթակառուցվածքների փոխնախարարներ Հակոբ Վարդանյանը, Արմեն Սիմոնյանը և Քրիստինե Ղալեչյանը։ Հայաստանում Իրանի դեսպանությունն էլ Արմենպրեսի հարցինի պատասխան նշել է, թե Իրանը աջակցում է Հայաստանի կառավարության առաջարկած խաղաղության խաչմերուկ հայեցակարգի իրագործմանը։ Մենք երկաթուղիների ապաշրջափակման ցանկացած նախագծի գլխավոր նախապայման ենք համարում երկրների ինքնիշխանության իրավունքը։ Մենք ողջունում ենք այն նախագիծը, որը նպաստում է տարածաշրջանի տնտեսական դինամիկ կապերի համակարգում Հայաստանի դերակատարության հնարավորության ստեղծմանը, նշել են Իրանի դեսպանությունից։ Մյուս կողմ մեծ Իրանը գտնում է, որ Հայաստանի հյուսիս-հարավ հաղորդակցային ուղղության ամրապնդումը մեծ կարևորություն ունի, քանի որ այն Պարսից ծոծ Սևծով ռազմավարական տարանցիկ միջանցքի ակտիվացման միջոցով երկու կարևոր մայրցամաքների եւ խոշոր տնտեսությունների միջև կապի հաստատման գործում արդյունավետ կերպով ապահովում է Հայաստանի զարգացումն ու դերակատարությունը։ Հետևաբար Իրանը հայտարել է այս առանցքի զարգացման գործում իրանական ընկերությունների մասնակցության պատրաստակամության մասին։ Մեր տեսակետը այն է, որ այս պատմական ուղին պետք է հնարավորինս ամրապնդել։ Իրանը ողջունում է ցանկացած նախագիծ եւ նախաձեռնություն, որը կարող է ամրապնդել Հայաստանի հյուսիս-հարավ ճանապարհի ռազմավարական կշիռը։ Խաղաղության խաչմերուկ նախագիծը, հաշվի առնելով արևելք արևմուտք կապի դյուրացումը, նոր հնարավորություններ է ստեղծում տարածաշրջանի զարգացման համար ու կարող է խաղաղության, անվտանգության ու վարգավաճման երաշխիք դառնալ տարածաշրջանի բնակչության համար։ Տարածաշրջանում կայուն խաղաղության հաստատման պահանջներից մեկը անշուշտ հարևանների միջև կապերի զարգացումն է, նշել են Իրանի դեսպանությունից։ Այսօրվա համար առանձնացրել էինք այսքանը, տաղավարում աշխատեց Ժիրայր Ոսկանյանը, շարունակեք հետևել Առաջինին, բարի գիշեր։Սիրում եք գնումներ անել տնից, գերազանց առաջարկ Էլդորադոից, օնլայնացում, մեր ողջ տեսականիով սրահը ձեր տանը, զինվեք միջոցներով, որ գնեք գեր շահավետ, հանդիպում ենք օնլայն, Էլդորադո.com, շահավետ է։ Միջքաղաքային, քաղաքային ու ռեգիոնալ երթևեկության պահանջները բավարարելու, ինչպես նաև էլեկտրական մեքենաների օգտագործումը Հայաստանում խթանելու եւ հեշտացնելու համար, Team Telecom Armenia-ն մեկնարկում է Team Energy նախագիծը։ Team Energy էլեկտրական մեքենաների լիցքավորման կայանների ցանցը արդեն իսկ հասանելի է Հայաստանի ողջ տարածքում։ Արագ եւ գերարագ լիցքավորող AC ու DC լիցքավորիչները էլեկտրական մեքենաների սիրահարներին կօգնեն իրենց ճամփորդությունը դարձնել ավելի հեշտ, անխոչնդոտ ու հաճելի։ Team Energy-ի գերարագ լիցքավորման DC կայանները ապահովում են մինչև 160 կիլովատ-ժամ հզորություն։ Team Energy հավելվածը հնարավորություն է տալիս գտնել մոտակա լիցքավորման կետերը, հասնել նախընտրած կայանին հավելվածում նշված ուղով, հեշտությամբ կատարել լիցքավորում եւ վճարել կամ կցված քարտի միջոցով, կամ էլ Team Telecom Armenia-ի հեռախոսի բալանսով, եթե թիմի բաժանորդ եք։ Ձեր ապրելակերպով ունեցեք դրական ազդեցություն շրջակա միջավայրի վրա, վարեք 21-րդ դարի մեքենա եւ խնայեք օգտվելով Team Energy լիցքավորման կայաններից։ Team Energy հավելվածը հասանելի է App Store-ում եւ Play Market-ում։